Ողջույն, Իրանի և Միացյալ Նահանգների միջև պահպանվում են լարված հարաբերությունները, չնայած ձեռք է բերվել 60-օրյա հրադադարի հուշագիր, այս փաստաթղթի վերջնական մշակման նպատակով փորձագետները հանդիպելու են Ժնևում, Հորմուզի նեղուցը հիմնականում վերաբացվել է առևտրային նավերի համար և վերջին 24 ժամում այնտեղով անցել է շուրջ 20 միլիոն բարել նավթ, սակայն Միացյալ Նահանգները պահանջում է, որ Իրանը չգանցի տարանցման վճարներ, մինչդեռ Թեհրանը պնդում է, որ իր ինքնիշխան իրավունքները ջրային ուղու վրա պետք է պահպանվեն։ Իրանը այսօր հայտարարեց, որ իրեն է պատկանում Հորմուզի նեղուցով նավարկությունը վերահսկելու իրավունքը և զգուշացրել է Պարսից ծոցի երկրներին Միացյալ Նահանգներին աջակցություն այս հարցով ցույց չտալ։ Հայտարարությունը հնչել է Օմանի մերձակայքում նավի վրա տեղի ունեցած հարձակումից։ Մեկ օր անց Միացյալ Նահանգների պետքարտուղար Ռուբիոն է արձագանքել, որ եթե Իրանը սպառնա կամ արգելափակի նեղուցը, ապա մենք խնդիրներ կունենանք։ Փոխնախագահ Ջեյ Վենսը հայտարարել է, թե Իրանը համաձայնել է ՄԱԿ-ի միջուկային տեսուչների վերադարձին, սակայն Թեհրանը հերքում էր այս տեղեկությունը, նշելով, որ միջուկային հարցերով բանակցություններ դեռ չեն սկսվել, իսկ Իրանի նախագահ Փեզեշքյանը հայտարարում էր, որ բալիստիկ հրթիռների ծրագիրը բանակցությունների առարկա չի դառնա։ Հուշագիրը նախատեսում է Իրանի տնտեսության վերականգնման համար 300 միլիարդ դոլարի ներդրում, այն հիմնադրամի ստեղծում հիմնականում մասնավոր հատվածի Պարսից ծոցի արաբական երկրների միջոցով։ Միաժամանակ Միացյալ Նահանգների Սենատն ընդունեց բանաձև, որը արգելում է նախագահ Թրամփին առանց կոնգրեսի թույլտվության վերսկսել ռազմական գործողությունները Իրանի դեմ։ Արդյոք Իրանի և Միացյալ Նահանգների միջև պատերազմը իրոք ավարտվել է, կա արդյոք վերսկսման վտանգ և ինչ ազդեցություն պետք է սպասի Հայաստանի Հանրապետությունը, որը, ինչպես գիտեք, Իրանի հետ սահմանին Միացյալ Նահանգների հետ իրագործում է Թրամփի ուղի նախագիծը։ Factor TV-ում հրավիրել են քննարկում, որին մասնակցում են Դավիթ Կարապետյանը միջազգայնագետ, Գյորգի Միրզաբեկյանը արևելագետ, Civilnet-ի տարածաշրջանային հարցերի փորձագետ, Էլեն Օխիկյանը, կանայք և գլոբալ անվտանգային ճարտարապետությունը մտակենտրոնի ասոցիացված փորձագետ, Աննա Դավթյանը, քաղաքակրթական և մշակութային հետազոտությունների կենտրոնի վերլուծաբան և իրանագետ, Արմեն Վարդանյանն իրանագետ։ Սկսենք ձեզնից, պարոն Միրզաբեկյան, ձեր գնահատմամբ արդյոք այս հրադադարը, ինչ որ տեսնում ենք, դա հաստատուն մի բան է և ինչքանով է հավանական վերջնական փաստաթղթի ստորագրումը, ընդունումը և իմպլեմենտացումը։ Շնորհակալություն, պատերազմն ավարտվել է թե ոչ, կարող է վերսկսվել պատերազմը, այո, սակայն այս գործընթացը կարծում եմ կարևոր է փոխըմբռնման հուշագրով, որ տեղի ունեցավ, ոչ թե նրա համար, որ սա անդառնալիություն է ապահովում պատերազմը վերջ չսկսվելու համար, այլ որ ինքը իրականում փաստաթղթավորել է Իրանի և Միացյալ Նահանգների եղած այն համաձայնությունը, որը որ կողմերը ձեռք էին բերել օրինակ ապրիլի 8-ին հրադադարի պայմանագրով։ Հաջորդ սկզբունքային համաձայնությունը և առաջխաղացումը նշանակությունը այս փոխըմբռնման հուշագրի այն է, որ ինքը փաստորեն ստիպում է այլևս կողմերը պարտավորված են ավելի հաճախ հանդիպել, քան հրադադարի զուտ պայմանագրով, որը կողմերի մեկի բարի կամքի դրսևորումներից մեկն է։ Այսինքն պրոցես է ենթադրում։ Պրոցես է ենթադրում, այո, եւ այնտեղ կա մեկ շատ հետաքրքիր կետ, որ 60 օրում նշված է 60 օրը որպես վերջնաժամանակ, որպեսզի նրանք աշխատեն վերջնական համաձայնության մեջ, սակայն կա հետաքրքիր կետ, որ եթե 60 օրում չհասնեն համաձայնության, ապա այն կողմերի համաձայնությամբ կերկարաձգվի։ Անձամբ ես կարծում եմ, որ այն կերկարաձգվի։ Չեն հասցնի վերջնական։ Չեմ կարծում, որովհետև կան խորքային խնդիրներ, բայց արդեն իսկ այս համաձայնությունը ես դրական եմ համարում։ Ինչ վերաբերում է այն հարցերին, որ դուք ձեր բացման խոսքում իրավացիորեն նշեցիք, այո, այդ հարցերը կան, մտահոգիչ չեն, պատերազմի առիթ կարող են հանդիսանալ, բայց ինչպես նշեցի, կարևորը որ գործընթացն է։ Փոխըմբռնման հուշագրով կարելի ասել, որ իրականում լուծվեց մեկ հարց, մեծ հաշվով, որ վերաբացվեց Հորմուզի նեղուցը, այլ հարց է, թե ինչ պայմաններով, ինչ ձևով, բայց վերաբացվեց այն, որը որ շատ կարևոր էր եւ կենսական էր երկու կողմի համար, թե Միացյալ Նահանգների, թե Իրանի համար, եւ նաեւ թե Միացյալ Նահանգների դաշնակիցներ արաբական պետությունների համար, ուղղակի որոնք որ բավական սահմանափակված են իրենց ռեսուրսների արտահանման համար։ Իսկ այս քայլերը, որոնք որ կապված են Հորմուզի նեղուցից հարկեր գանձելով եւ այլն, սրանք տակտիկական քայլեր են, որոնք որ միտված են կողմերի միջև եւ նաեւ Միացյալ Նահանգների կողմից սպառնալիքները վերսկսման պատերազմի արդեն բանակցային սեղանին սեփական դիրքերը ուժեղացնելուն
Շախմատային քայլեր են ավելի շատ։ Այո, եւ սրանք իհարկե անշուշտ կշարունակվեն։ Պետք է ասել, որ այս փոխըմբռնման հուշագրի Աքիլեսյան գարշապարը լիբանանյան ուղղությունն է, որովհետեւ այս փոխըմբռնման հուշագրով չկար Իսրայելը, հետեւաբար սա նաեւ հիմա մեղավորները չկարգենք, թե որից ինչ եղավ, բայց այնուամենայնիվ այս խոսակցությունները նաեւ առաջացան այն իրենց հետո, երբ Իսրայելը հարձակում կատարեց Լիբանանի ուղղությամբ, Միացյալ Նահանգները կոշտ դիրքորոշում արտահայտեցին։ Իսրայելը, որի վարչապետը ասաց, ԱՄՆ-ից պետք է զենքի առումով անկախություն ձեռք բերենք։ Շնորհակալ եմ բացման խոսքի համար, կվերադառնանք։ Տիկին Դավթյան, ԱՄՆ Սենատը արգելում է Թրամփին առանց կոնգրեսի թույլտվության ռազմական գործողություններ վերսկսել, բայց արդյոք դա ասես բավարար զսպող մեխանիզմ է, թե օրինակ վարչակազմը կարող է հրատապ անհրաժեշտությամբ օրինակ հիմնավորել, օրինակ նավերն են վտանգված նեղուցում եւ այլ, այսինքն այսօրվա process-ը ինչի մասն է, արդյոք պատերազմի վերսկսումը բացառված է, բանակցությունները ինչպիսի հավանականություն են ցույց տալիս։ Եթե չեմ սխալվում, Սենատը հետո վերանայել է նաև իր այդ որոշումը, բայց չեմ ուզենա շատ մանրամասներ դրա մասին ասել, որովհետև ինձ համար ավելի կարևոր է մասնագիտական ոլորտից Իրանի դիրքորոշումից ասել, թե դա ինչ է նշանակում։ Կարևոր է ասելով նկատի ունեմ ոչ թե խնդիրների կարևորության առումով, այլ ավելի շատ ինֆորմացիա ունենալու տեսանկյունից։ Ես պարոն Միրզաբեկյանի հետ համաձայն եմ, որ զինադադարի մասին այդ հուշագիրը կարող ենք այդպես համարել, որ դա զինադադարի մասին հուշագիր է եւ հնարավորություն բանակցություններ վարելու ունի Աքիլեսյան գարշապարներ, ես կասեի համաձայն եմ, որ առաջնայինը Լիբանանն է եւ այն խոցելի է դարձնում նախ եւ առաջ Իսրայելը եւ նրա բացակայությունը բանակցային process-ին, բայց կան նաեւ այլ Աքիլեսյան գարշապարներ, կան ուժեր եւ Իրանի ներսում եւ ԱՄՆ-ի ներսում, որոնք կարող են բավարար ուժ գործադրել, բավարար ազդեցություն ունենալ, որպեսզի բանակցային վերջնական որոշում տեղի չունենա։ Եվ դուք նշեցիք Սենատի մոտեցումը, Սենատում դեմոկրատները բնականաբար դեմ են նման հուշագիր նման զարգացումների ռազմական ճանապարհը, այսպես ասած, ընտրելու, բայց նաև կան դժգոհություններ հանրապետականների շրջանակներում, տարբեր տիպի դրանք դժգոհություններ են։ Դեմոկրատները իհարկե գտնում են, որ ինչի էր պետք սկսել այս բոլորը, եթե ունենալու են ամերիկացիները ավելի քիչ, այսպես ասած, ձեռքբերումներ, քան 2018-ից դուրս միջուկային ծրագրից դուրս գալու պահին, իսկ հանրապետականներն էլ գտնում են, որ Իրանի ներկա ռեժիմի հետ որևէ տեսակի բանակցությունները միևնույնն է շահեկան չեն լինելու Ամերիկայի համար։ Ինչ վերաբերում է Իրանին, սեղմեք ձեր բացման խոսքը Իրանի մասով կոնկրետ կարմիր գծերը որոնք են, որ նրանք որևէ կերպ չեն ասնի, բանակցելի հարցեր կան։ Հիմա Իրանի մասով ես կուզեմ նախ եւ առաջ ասել, որ երբ քննարկումներում այդ հարցը հնչում է, թե ի վերջո ով է հաղթում ըստ այս փոխըմբռնման հուշագրի, ես կարծում եմ, որ եթե հուշագիրը իր նպատակին ծառայի եւ լինի նաեւ այդ համընդգրկում պայմանագիրը, ապա կարող ենք ասել, որ հաղթել է ողջամտությունը երկու կողմի համար, որովհետեւ դա նշանակում է, որ երկու կողմն էլ ընտրել են բանակցելու ուղին եւ ոչ թե վերադարձ դեպի ռազմական գործողություններ։ Ինչու չեմ կարծում, որ որևէ կողմին երկրներից կարելի է ասել, որ նա հաղթել է, որովհետև օրինակ նրանք, որոնք կարծում են, որ Իրանն է հաղթել, հիմնում են իրենց տեսակետը այն փաստարկի վրա, որ տեսեք Հորմուզի նեղուցի վերաբերյալ կետը կա, գումարները ստանալու ԱՄՆ-ից եւ որևէ կետ չկա միջուկային օրինակ ծրագրի սահմանափակումների մասին։ Բայց Իրանի իսլամական հեղափոխությունից հետո Իրանի մոտեցումը ԱՄՆ-ին այն էր, որ երկկողմ ուղիղ բանակցություններ այդ երկրի հետ բացառված են։ Հիմա ստացվում է, որ Իրանը ռազմական այս գործողություններից հետո առաջին անգամ հեղափոխությունից հետո Ամերիկային ընդունել է որպես կողմ, որի հետ պետք է պայմանավորվել հետագա նաև իրենց, այսպես ասած, ճակատագրի վերաբերյալ։ Ինչ վերաբերում է նրան, որ միջուկային ծրագրի վերաբերյալ կետ չկա, ես կարծում եմ, որ բոլոր այն կետերը, որոնց վերաբերյալ տրամագծորեն տարբեր տեսակետներ ունեն կողմերը, դուրս են մնացել սրանից, որպեսզի դաշտ բացվի բանակցելու համար։ Իսկ Իրանի ներսում ավարտում եմ, կան ուժեր, ուղղակի սա ուզում եմ շեշտել, որովհետև մեր հայաստանյան քննարկումներում հաճախ սա ստվերվում է, երբ ներկայացվում է, որ Իրանը հաղթանակել է,
Իրանի ներսում կան ուժեր, որոնք գտնում են, որ սա կապիտուլյացիա է Իրանի համար, որ սա մի նոր Թուրքմենչայ է եւ որ այն բանակցող կողմերը եւ Ղալիբաղը եւ Արաղչին, այսպես մահապատժի արժանի քաղաքական գործիչներ ու դիվանագետներ են։ Սա էլ չմոռանանք, որ ոչ միայն Ամերիկայում կան անդիմախոսներ, այս փաստաթղթին, այլ նաեւ Իրանում նույնպես սրանք գործոններ են, որոնք այս 60 օրվա ընթացքում եւ համաձայնապար Միրզաբեկյանի հետ հավանաբար նաեւ սա կերկարաձգվի այդ ողջ ընթացքում պիտի կողմերը կարողանան ներսում նույնպես կառավարել։ Շնորհակալ եմ, շատ անպայման կվերադառնանք։ Տիկին Հոխիկյան, կան արդյոք ռումբեր, որոնք կարող են պայթել այս բանակցությունների ընթացքում, օրինակ Հորմուզի շուրջ իրավիճակը, արդյոք կայուն է, չգիտեմ, տեսնում ենք բանավեճեր կան եւ այսպես բանակցային տրամաբանությունը ինչքանով կարող է հաղթել, այսինքն այն խնդիրները, որ կողմերի միջև կան, դրանք արդյոք հաղթահարելի թվում են առնվազն։ Ռումբեր անշուշտ կան, խոցելիությունները, ինչպես նշեցին գործընկերներս կան, բայց այստեղ նաև ողջամտությամբ պայմանավորված կան նաև սահմանափակող գործողությունների տեսանկյունից երկու կողմերին այլ գործոններ։ Այստեղ ամբողջ հարցը նրանում է, որ Հորմուզի նեղուցի փակ լինելու հանգամանքով պայմանավորված համաշխարհային տնտեսությունը հայտնվել է արդեն կրիտիկական իրավիճակում։ Թրամփը անգամ, եթե չեմ սխալվում, մոտ 1 շաբաթ առաջ էր կամ 2 շաբաթ առաջ էր, անգամ ի վերջո արտաբերեց, որ եթե մենք այս խնդրին լուծում չտանք, ապա համաշխարհային տնտեսությունը կարող է կանգնել տնտեսական ոչ թե ճգնաժամի, այլ արդեն դեպրեսիայի առջև։ Վստահ եմ շատերս լսել ենք 29-30 թվականների Միացյալ Նահանգներում դեպրեսիայի մասին տնտեսական, որը բավականին երկար տևեց, երկիրը բավականին վատ տնտեսական իրավիճակում էր եւ դուրս գալ հաջողվեց միայն երկրորդ համաշխարհային պատերազմից հետո։ Դա ԱՄՆ-ին սահմանափակող այսպես գործոններից մեկն է, որովհետեւ ի վերջո ԱՄՆ-ի վրա է պատասխանատվությունը մնալու ամբողջ համաշխարհային տնտեսությունը ճգնաժամի առաջ կանգնացնելու իմաստով։ Այդ իսկ պատճառով ԱՄՆ-ն նման պատասխանատվություն նախ չի ուզում եւ հետո չի էլ կարող, որովհետեւ նա էլ նույնպես լինելու է այն պետություններից մեկը, որ բավականին տուժելու է սրա հետևանքում։ Երկրորդ սահմանափակող այսպես հանգամանքներից մեկը հենց նավթն է, ոչ միայն նավթը, այստեղ շատերս գիտեն, որ Հորմուզի նեղուցով միայն նավթ, հեղուկ գազ չէ, որ դուրս էին գալիս, թեպետ եւ նավթի 1/3 համաշխարհային ընդհանուր արտահանման, հեղուկ գազի մոտ 20-25% տարբեր հաշվարկներով, այնտեղ ունենք նաեւ ալումին 25-ից 30, եթե չեմ սխալվում, 20-25% կրիտիկական մետաղներ, որոնք օգտագործվում են բարձր տեխնոլոգիաների արտադրության հարցում, ունենք նաեւ fertilizer պարարտանյութերի հարցը 1/3 համաշխարհային արտադրության եւ մի շարք նմանատիպ այլ այսպես commodity-ներ կամ ապրանքատեսակներ, որոնք համաշխարհային տնտեսության համար կրիտիկական նշանակություն ունեն եւ ի վերջո այս ժամանակի ընթացքում տարբեր բիզնես ճյուղեր, տարբեր արտադրություններ կանգնում են կոլապսի առջև եւ հետո դրանք վերականգնելն էլ էլի խնդրահարույց է լինելու։ Սրանով պայմանավորված Միացյալ Նահանգները կարծես թե վճռական է տրամադրված այս հարցը ինչ որ կերպ լուծելու, թեպետ եւ ինչպես նշեց նաեւ Տիկին Դավթյանը, պայծրությամբ այնպես չի, որ նրանց շատ ձեռնտու պայմաններով են նստել։ Եկեք հասկանանք գլխավոր հարցը, միջուկային խնդիրը, որը դարձավ ֆորմալ գոնե պատերազմը սկսելու առիթ, ինչքանով է հավանական այդ հարցի հանգուցալուծումը։ Էլի արմատական տարբեր կողմերից եւ ամերիկյան եւ Իրանի դիրքերը չզիջելու միտված ինչ որ հայտարարություններ հնչում են, բայց չես հասկանում դա բանակցային էլի դիրքավորում է, թե այսպես վերջնական դիրքորոշում։ Կարծում եմ բանակցային դիրքավորում է, գոնե առնվազն սկզբի համար, բայց կարծես այս անգամ նախկինի դասերը սովորելու հետևանքում եւ արդյունքում Իրանը շատ ավելի վճռական է տրամադրված։ Մագատեի փորձագետները դե նույն Մագատեի փորձագետների երկիր մտնելու հանգամանքը կապվում է նաեւ նրանով, որ դա հնարավորություն տվեց հետագայում Իսրայելին թիրախավորելու հենց այդ նույն մասնագետներին, ովքեր աշխատում էին Իրանի այդ միջուկային ծրագրում։ Այդ իսկ պատճառով դրանով նաև հիմնավորելով Իրանը պայծրությամբ նշում է, որ նրանք չեն տվել մուտք Մագատեի մասնագետներին Իրան, այնինչ Միացյալ Նահանգները հակառակ պնդում է անում։ Թե հիմա որտեղ է ճշմարտությունը, կարծում եմ առաջիկա 1 կամ 2 ամիսների ընթացքում պարզ կլինի եւ հետո կարծում եմ այստեղ նաև
Իրանը ավելի վճռական է տրամադրված չզիջելու հարստացված ուրանը այլ երրորդ կողմերի, երրորդ պետությունների, պաշարը։ Նրանք նշում են, որ իրենք պատրաստ են հսկողության ներքո ապա հարստացնել եւ իջեցնել թույլատրելի սահմանների, բայց հստակ ընդգծել են իբրև կարմիր գիծ են նշում ուրան հարստացնելու իրենց կարողությունից չհրաժարվելը։ Այսինքն բանակցություններ, որոնք կբերեն նրան, որ Իրանին կստիպեն հրաժարվել ուրանի հարստացումից քաղաքացիական նպատակներով, կարծում եմ սա այն հարցերից է, որոնք այս պահին լուծելի չեն, հատկապես որ այո, հատկապես որ Իրանը հասկացավ, որ իր դիրքերը ավելի ամրապնդվել են փաստացի, հա, Հորմուզի նեղուցի հետ կապված իր այսպես ասած հիմնական լծակը հասկանալու եւ արդեն կիրարկելու համատեքստում։ Շնորհակալ եմ, անպայման կվերադառնանք։ Ես հասկանում եմ, որ շատ ասելիք կա, բայց փորձենք հետագա մանրամասնել, այո։ Իսկ հետո կուզեի լրացնել բարձր։ Պարտադիր, հիմա շրջանը ավարտենք, պարոն Վարդանյան, պատերազմի բացառման կամ հավանականության մասին ձեր տեսակետը ու նաև այն կնճռոտ հարցերը, որոնք դարձել են այս հակամարտության ըստ էության դաժան պատերազմի առիթ, դրանք ինչքանով լուծելի են, թե սա երկու կողմին էլ ձեռնտու այսպես հրադադար էր, կշարունակենք, կբանակցենք, ինձ մեկ-մեկ հիշեցնում է ԵԱՀԿ Մինսկի խմբի գալ գնալու այդ պատմությունը, արդյոք նմանատիպ մի բան ենք ունենալու այս պարագայում։ Կարծում եմ պատերազմը որևէ դեպքում չի կարելի բացառել, որովհետև կա երրորդ կողմ, որը բավականին ազդեցիկ կողմ է, դա Իսրայելն է եւ կարող է քարկցել այս փաստաթղթի վրա ցանկացած պայն։ Մանավանդ որ Բենյամին Նեթանյահու Գնայք, իսկ այս բանակցությունում Իսրայելը չկա, ֆորմալ առումով չկա, բանակցությունը փաստաթղթը Իրանի եւ ԱՄՆ-ի միջև է։ Դրա համար էլ Նեթանյահուն ասում է, որ մենք այս փաստաթղթի կողմ չենք, ինչ ուզենք կանենք։ Այսինքն կարող ենք չընդունել պայմանները, ինչ որ ձեռք են մեր հասկացանք։ Իսկ Թրամփն էլ տեսնում ենք, որ չունի այն ազդեցությունը Նեթանյահուի վրա, որը որ ասենք ուներ Բարաք Օբաման 2015 թվականին։ Այն ժամանակ էլ Իսրայելը այդքան էլ գոհ չէր միջուկային գործարքից, բայց Օբաման, այսպես ասեմ, ճնշումների տեղի չտվեց։ Նեթանյահուն այս առումով շատ ավելի մեծ լծակներ ունի Թրամփի վրա, Թրամփը շատ մեծ կախվածություն ունի հրեական լոբից եւ արդյոք քանի որ նաեւ նոյեմբերին միջանկյալ ընտրություններ են ԱՄՆ-ում, կարող են այս առումով էլի ճնշումների գնա։ Մանավանդ որ Իսրայելում էլ են արդյոք ընտրություններ եւ Նեթանյահուն կարծես թե այդքան էլ բավարարված չի զգում իրան եւ նաեւ ինքն էլ իմիջի կորուստ ունի, հեղինակության կորուստ ունի, որովհետեւ իրենք պատերազմը սկսեցին իրանական ռեժիմը փոխելու այդ լոզունգներով, ասացին հեսա շատ մեկ-երկու օր է արդվել իրանական ռեժիմը կվերանա, բայց տեսանք, որ մի Խամենեին փոխարինելու եկավ մեկ այլ Խամենեի, որ հիմա այդ առումով չփոխվեց։ Իր ռեժիմը մնաց կանգուն իր ոտքի վրա եւ Թրամփը ասում է մենք փոխեցինք ռեժիմը, նրանք ավելի ծայրահեղական են, քան այս նոր։ Դե դեռ ժամանակը ցույց կտա, այս մեկն ավելի ծայրահեղական, թե իր հայրը, որովհետեւ այս մեկի դեպքում նաեւ իր անձնական ինքը կորուստներ է կրել ընտանեկան։ Գիտենք, որ իր հայրը, կինը, կարծեմ, էլ ընտանիքի մի քանի անդամներ զոհվեցին առաջի օրը պատերազմի արվածների հետևանքով։ Այնպես որ ժամանակը ցույց կտա եւ նաեւ այլ գործոններ կան, Տիկին Դավթյանը նշեց Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի դերը, ես հիշում եմ 2015 թվականի միջուկային գործարքը, այն ժամանակ էլ շատ լուրջ դիմադրություն կար Իրանի ներսում, այն ժամանակ էլ Զարիֆին էին ազգային դավաճան համարում եւ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը իրեն հասանելի իր ենթակայության տակ գտնվող լրատվամիջոցներով մեծ արշավ էր կազմակերպել այդ պաշտոնյաների դեմ։ Պայմանական ասած թուրք դավաճան արշավ։ Հա, այդ ուղղության էր ուղղակի այն ժամանակ գերագույն առաջնորդ Ալի Խամենեի, քանի որ ինքը գերագույն առաջնորդ էր, վերջի խոսքը իրեն էր պատկանում, նրա խոսքը եղավ, այսպես ասեմ, վերջնական, որ հանգստացեք, սա այնինչ արվում է իմ թույլտվությամբ է արվում, եւ մի քիչ կրքերը հանդարտվեցին։ Հիմա էլի այս քանի օրը, երբ որ այդ նույն դավաճանի պիտակները խփում են Ղալիբաֆի եւ Արախչի վրա, Մասուդ Փեզեշքյանը Իրան նախագահը ասաց, որ էլի հանգստացեք, հարգելի ընդդիմախոսներ, գերագույն առաջնորդը Մոջթաբա Խամենեին տեղյակ է այս համաձայնագրից, հենց նրա թույլտվությամբ է ստորագրվել համաձայնագիրը։ Եվ ԵՊԿ-ի գործոնը երբեք չպետք է թերագնահատել, իրենք ունեն այնպիսի լուրջ ռեսուրսներ եւ կարողություններ, որ կարող են
նույնիսկ երկրի նախագահ փոխել կարող են ցանկացած պաշտոնյայի impeachment հայտարարել մեջլիսում անաման Իրանի սահմանադրությունը այդպիսի հնարավորություններ տալիս է։ Բայց մյուս կողմից էլ պետք է հաշվի առնել, որ Իրանին այս պահին այս դադարը հանգիստ վերցնելը պետք է, որովհետև շատ ծանր կորուստներ է կրել իրականում, ահռելի եւ ռազմական եւ ֆինանսական այսպես վնասներ է կրել, իրեն ժամանակ է պետք վերականգնելու համար եւ կարծում եմ հենց սա է վճռորոշ։ Այսինքն կներեք ձեր կարծիքով սա ավելի շատ հրադադար է այն մասին, որ չպատերազմենք, քան գանք ընդհանուր նկատի ունեի ինչքանով են կողմերը մոտեցնում տեսակետները կնճռոտ հարցերի շուրջ։ Երբեք կարծում եմ որևէ մեկը չի կարող վերջնական համաձայնության մասին խոսել, որովհետև այնտեղ եւ Իրանում եւ ԱՄՆ-ում կան կոշտ գծի կողմնակիցներ, hardliner-ներ, այսպես ասած, որոնք որ այսպես երբեք էլ չեն համակերպվելու խաղաղության համաձայնագրի, այսպես ասեմ, հրադադարի կամ ինչ-որ նմանատիպ գործարքի։ Մանավանդ Իրանում այդ մարդիկ այնպիսի մարդիկ են, Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ներկայացուցիչներ, որոնք ծայրահեղական գաղափարների կրողներ են, իրենց համար ցանկացած համաձայնություն, նույնիսկ մեկ սեղանի շուրջ նստել ամերիկացիների հետ բանակցները իրենց համար խնդիր է։ Հիմա ամբողջ հարցն է, թե այս պահին արդյոք ԻՀՊԿ-ն ուզում է կամ ունակ է վերջնականապես, ասենք, չեղարկել այս համաձայնագիրը, թե իրենք էլ են հասկանում, որ երկար կոնֆլիկտի կամ պատերազմի մեջ գտնվելը այս պահին Իրանի շահերից չի բխում եւ իրենց դադարը պետք, հանգիստ է պետք որոշակիորեն կորցրած ռեսուրսները վերականգնելու եւ արդեն ավելի արմատական դիրքերից հանդես գալու համար։ Շնորհակալ եմ, կվերադառնանք, ինչ եք մտածում, պարոն Կարապետյան։ Դե նախորդ հարցերը այնքան լավն են, հետո մեր գոլեգաները այդ պատճառով նոր հարց չեմ տալիս։ Մի հարց տվեք, ես փորձեմ հագերջ բոլոր հարցերի, իլրում են գոլեգաների։ Այո, այս պատերազմը նախ ցույց տվեց հեգեմոն գերտերության հնարավորությունը, ցույց տվեց տարածաշրջանային հեգեմոն տերության հնարավորությունը եւ համատեղ իհարկե վատ է այդ, որ դա ենք նշում պատերազմի սցենարի համատեքստում այդ հնարավորությունների, հա, դա սպառազինությունների մրցավազք, պատերազմ, ակտիվ ֆազայի փուլ եւ այլն, ընդ որում որ այդ ակտիվ ֆազայի փուլը էլի չեմ բացառում, որ մոտ ապագայում կլինի, որտեվ ես որքան էլ լավատես եմ, բայց կարծես տպավորությունս այն է, որ շարունակական բնույթ է կրելու այս պատերազմը, որովհետև մեծ հաշվով տեսեք, փորձենք վաղ անցյալի իրավիճակից գալով։ Ինչ նպատակ էր հետապնդվում, երբ որ Իսրայել-ամերիկյան համատեղ տանդեմը փորձում էր իրականացնել այս գործողությունները։ Առաջինը դրված էր, որ փորձում էին ամենահեշտ չագերտավոր տարբերակը ներքին իշխանափոխության, հա, այնպես դրթեին, որ ժողովուրդը դուրս գար փողոց, իշխանափոխություն լիներ, այդ ամենալավ սցենարն էր ըստ իրենց, հա։ Հետո չստացվեց այդ տարբերակը, ինչ արեցին, ամենայն դեպս դիվանագիտական ճնշումներով փորձում էին ուրանի հարստացման համար խոսեն, չստացվեց։ Իրանը չհամաձայնվեց, միջուկային ծրագրից հրաժարվող չհամաձայնվեց։ Սպառնացին, թե հայտնի կղզին, հա, Պարսիցոծի ավազանի կգրավեն, չստացվեց, հա, ցամաքային ներխուժում ասեցին, որ կկազմակերպեն, հասկացան, որ աշխարհագրությունը այնպեսին է, որ չեն կարող, ռելիեֆի լեվելն, եւ դա խիստ կասկածելի արկածախնդրություն կարելի է համարել, չարեցին, հա։ Հետո հարստացված ուրանի պաշարի հանձնման մասին խոսեցին, հետո փորձեցին լիկվիդացնել օբյեկտները։ Անկամ այդքանից հետո կառուցողական դրսևորում եղավ Իրանի կողմից, Մագատեին թողեցին երկրորդ անգամ ընդ որում։ Շանս տվեցին, որ գան ստուգումներ անցկացնեն եւ հասկացնում էին, որ սա ներքին ռեսուրսի օգտագործման համար է, հետեւաբար սա միջուկային ծրագրի մաս կազմել, ինչքան էլ ասենք, բայց դա առանձին իրենց երկրի օգտագործման համար է։ Հետո եկանք այն համոզմանը, որ այո, այստեղ շատ կարևոր հարց հնչեցրեցիք Ամերիկայի առանց կոնգրեսի համաձայնության ֆակտորը։ Այո, սա համարվում է, որ Ամերիկայի ժողովրդի պատերազմը չի։ Սա պաշտոնական պատերազմ չի, հայտարարված Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից։ Սա այո, ուղիղ Իսրայելի դրդման պատճառով, ընդ որում ասեմ, սա միակ դեպքն էր, որ բոլոր նախորդ նախագահներին հրահրում էին, համոզում էին, որպեսզի ռազմական գործողություններ սկսեն Իրանի դեմ, բոլորը չասեմ, թե հիմա բոլորը սթափ են, գիտագից էին հասկանում են, բայց համենայն դեպս ոչ մեկ չթաթախվեց այդ պատերազմի մեջ։ Միայն Թրամփն էր, որ ներքաշվել է պատերազմի մեջ։ Տեղի ունեցավ պակիստանյան միջնորդությունը հարթակը, չէ, շվեյցարական հարթակը, դիվանագիտական բոլոր մեխանիզմներն ու գործիքակազմը տրվեցին։ Իրանը իր կողմից մաքսիմալ կոմպրոմիսային տարբերակները ասում էր, բայց բացառելով, որ
Այն ինչը որ վերաբերում է մեր պետությանը, այսինքն ուրանի հարստացում միջուկային ծրագրի ծրագրում, դա չի լինելու, դա հասկանալի պատճառներով չի լինելու։ Հիմա հասկանում ենք, չէ՞ որ այ դուք նշում եք, ասում եք 60 օրվա հրադադարի հուշագիր է։ Մինչև էլ չէ, քանի անգամ եղավ, որ 15 օր, 20 օր, չգիտեմ, օրերը կարող եք դուք հիշեցնել, քանի օրանոց հրադադարի ռեժիմներ ու հաջորդ րոպե անց խախտում էր տեղ ունենում։ Հորմուզը փակվում, բացվում էր, փակվում, բայց այդտեղ նաև կանգ է մինչև հաջորդ բռնկում, թե սա կանգ է Դե տեսեք, եթե այս 60 օրվա հրադադար, այդ ստատուս քվո այսօրվա վիճակն ենք քննարկում, ես կարծում եմ, որ այս հուշագիրը էլի կասկածի տակ է, քանի դեր պրոքսի, այսպես ուժերին, Օմանը լինի, Լիբանանից մինչև դուրս չգան, Իրանը անկոտրում է այդ հարցում, ինքը չի ընդգրկելու, Իսրայելը տորպեդահարելու է այս բանը, Իսրայելը ասել է նաև, որ այո, ես ինդիվիդուալ իմ պատերազմը վարելու եմ, անկախ նրանից, թե համատեղություն կլինի, թե չէ, այս մասով, այն որ պերմանենտ ճգնաժամը շարունակվելու է, այո, տնտեսական կոլապս լինելու է, այո, պատերազմի ակտիվ ֆազա հավանական է, եթե հիմա այ խոսում ենք, ասում ենք Հորմուզը բացվել է, բայց Հորմուզը հենց հիմա կես ժամ առաջ նայել եմ, ասացին փակա։ Հիմա դա պաշտոնական հայտարարություն է եղել։ Այս մասով էլ դա եւ ես կարծում եմ, որ գլոբալ տեսանկյունից Միացյալ Նահանգները մի հատ մեծ հետևություն արեցին իրենց համար, որ Իրանը Իրաք չի։ Իրանը ոչ էլ Աֆղանստան է իրենց համար։ Ու այս դիվանագիտներին, երբ որ տեսեք գոլեգաներս կհիշեն այն դրվագը, երբ որ պատերազմի նախնական փուլներ շատ կոռեկտ դիվանագիտություն վարեցին իրանական կողմը, հրավիրեցին եվրոպական դիվանագետներին եւ ապացուցեցին, որ այդպես կոչված խաղաղ բնակիչները այդ տեսեք փաստերով, վիդեո սյոմկաներով հա ցույց տվեցին, որ տեսեք ինչեր են անում ուժային կառույցների հանդեպ եւ այլն։ Դա աշխատեց, որտեղ դա մի հատ քայլ էր, որպեսզի փորձեն նաեւ ներքին միջամտությունը այլ ձևով։ Հիմա տեսնում ենք, որ այդ գործիքակազմը Միացյալ Նահանգները օգտագործել է ու այս դեպքում ինքը իր արգասիկը, այսպես ասած, չի բերել։ Հետևաբար Թրամփն չէ, նաև ցիտում եմ իր խոսքը, ասում էր խելոք խելացի ժողովուրդ են, հա, ինքն էլ է կերանում, չէ, որ խորքային պետության մասին է խոսքը։ Ինքը հասկանում է, չէ, որ սա իր շահերից չի բխում, երկարատև պատերազմը եւ այլն։ Հետևաբար գալիս ենք այն կուլմինացիային, որ որքան է լավատեսության փորձենք հիմա այսպես հավանական պրոգնոզներ տանք, փաստը այն է, որ ճգնաժամը շարունակվում է, կոլապսի հավանականությունը տնտեսական կա արդեն իսկ եւ էլի առաջ չընկնելով եւ քաղաքական վանգայությամբ չզբաղվենք 60 օրը ես չեմ կարծում որ 60 օր դեռ ոչ մի գործողություն չի լինի, ինցիդենտներ չի լինի, բայց արդեն հենց հիմա կա, այնպես որ տեսնենք առաջիկա զարգացումը։ Պետք է հետևել։ Պարոն Միրզաբեկյանը համեստորեն որպես առաջին խոսող, այո, որպես առաջին խոսող շատ կարճ կապեց, խնդրեմ, այո, հերթականություն կպայենք, խնդրեմ կարող եք։ Ես կուզեի խոսքը սկսել այն դարակազմի հարցից, թե ով հաղթեց, ով պարտվեց, շարունակելով գոլեգաները։ Ես իմ խնդրանքը բոլոր մասնակիցներին այդ հիմնական խնդրահարույց հարցերի շուրջ ընդհանուր մեկ դիրքորոշման գալու հավանականությունն էլ դիտարկենք, խնդրեմ։ Տեսեք, կուզեի նշել, որ այն համաձայնությունն է, իսկ մենք որ քննարկում ենք այն, որ 60 օրում կհասնեն, թե չհասնի, ինչքան կձգվի, սա արդեն իսկ նրա վառ վկայությունն է, որ մեծ հաշվով պատերազմը չպարզեց հաղթողի, այսինքն երկու կողմը մնացին իրենց դիրքերում, մանավանդ Իրանը, եւ կարծում եմ, որ Իրանը հիմա ավելի ամուր դիրքերից է հանդես գալիս, քան միջև պատերազմը։ Ինչ վերաբերում է բանակցային խնդրահարույց կողմերին, ինչպես գործընկերներս նշեցին, ապա կասեմ Հորմուզի նեղուցը շատ կարևոր է, ոչ միայն վերաբացումը, այլ Հորմուզի նեղուցում Իրանի ուշադրության հրավիրումը։ Ես կհամեմատեի այստեղ, ես ուղղակի մտորում եմ, իմ տպավորությունը այդպիսին է, ես կարծում եմ, որ Հորմուզի նեղուցը ներկայում Իրանի համար առավել քան կարևոր խնդիր է դարձել, քան անգամ միջուկային հարցը, եւ սա այն խնդիրն է, որից Իրանը հետ չի կանգնի, որովհետև Հորմուզի նեղուցում շոշափելի դիրքերի առաջխաղացումը շոշափելի արդյունք է Իրանի համար, թե միջազգայինորեն իր դիրքերի ամրապնդման համար, հարևան պետությունների հետ կապված եւ թե երկրի դերձում։ Իսկ միջուկայինը գիտեք այն հարցն է, որ ինքը այսպես թե այնպես պետք է սակարկի։ Անկախ նրանից ուրան կհարստացնի թե չի հարստացնի, որովհետև եթե ուրանը հարստացի, բնականաբար պետք է այդ ուրանի հարստացումը բերի առնվազն այն չափանիշի, ինչպիսին կար 2015 թվականին։ Բայց Հորմուզի նեղուցում վերահսկողությունը դա
ազդեցության հարց է եւ դա շոշափելի հարց է։ Գործիք է, որից չի ուզում հրաժարվել։ Երբեք։ Եվ դա լծակի գիտեք արաբական երկրների դեմ եւ ընդհանրապես տարածաշրջանում։ Չկային զենքի հետ են համեմատում։ Որը աշխատեց, որը խաղակարդ էր, վերգտավ այդ խաղակարտը։ Եվ միակ խաղակարտն էր, չէ՞ Իրանի ձեռքում։ Եվ վերածեց ակտիվի։ Դա շատ կարևոր ձեռքբերում է։ Հետևաբար Եթե փոխհմբռնման հուշագրից նաև ուշադրություն դարձնենք, այնտեղ բալիստիկ հրթիռների մասն էլ չկար, այսինքն որովհետև ինչպես գործընկերներս նշեց, շատ խնդրահարույց հարցերի չեն անդրադարձել, միայն սկզբունքային հարցերի, հա, կոնյունկտուրայով, բայց եթե Իրանը կարողանում է պահել ազդեցությունը Հորմուզի նեղուցում, բալիստիկ ծրագրի սահմանափակման հարցը անառիկ է պահում, կներեք այնտեղ միջուկային հարցը զուտ շատ էական չի լինում եւ շատ ավելի ամուր դիրքեր կարող է ստանալ եւ վտանգավոր լինել Իսրայելի համար, քան մինչեւ նախքան պատերազմը։ Եվ վերջո կարծում եմ, որ Իրանում ինչ որտեղ նաեւ մտավախություն կար 2025-ի 12-օրյա պատերազմը հաշվի առնելով, որ մի օր այս պատերազմը կարող է վերածվել կոալիցիոն պատերազմի ընդդեմ Իրանի։ Այս վախը կարծում եմ ինչ որ առումով հաղթահարված է, որովհետեւ այս պատերազմից հետո բավական, այո, ցկցկվեց։ Կառավարման մոդելին կուզեի անդրադառնալ, իհարկե վարչակազմը չփլուզվեց, բավական ամուր է, կարծում եմ այս պահին Իսկ դիրքերի փոփոխություն եղավ։ Կառավարման ձևի մոդելի փոփոխություն եղավ, պետք է դա նշել, խոսքը իսլամական հեղափոխության պահապանների մասին է, որովհետև ստացվում է, որ իրենք լինելով պատերազմի առաջամարտիկը, փաստորեն իրենք են իրենց վերահսկողության տակ առել գուցե երկրի կառավարումը եւ Մոհամմադ Ղալիբաֆի դերակատարությունն էլ որպես հիմնական բանակցողի կարծում եմ դրա վառ վկայություններից է, որտեղ ինքը առաջին հերթին ԻՀՊԿ-ի զինվորական է։ Այլ հարց է, թե պատերազմը մի բան է, պատերազմի շուրջ մոբիլիզացում այլ բան է, թե այդ ստեղծված կառավարման մոդելը ինչ տեսք կստանա պատերազմից հետո, բայց կարծում եմ, որ ներկայում ԻՀՊԿ-ի շուրջ է։ Բայց գալով թե ով ինչ օգուտներ շահեց, կարծում եմ այս գործընթացը, եթե պոզիտիվ փորձենք տոնի մեջ նկարագրել համատեքստում, ապա այս գործընթացից երկուսն էլ շահում են, որովհետև երկուսն էլ ունեն իրենց հաղթանակները։ Դեմքը փրկելու ոչ մենակ հաջողությունները, ունենք Իրանի համար Հորմուզի նեղուցի վերաբացմամբ եւ իրենց նավթը արդեն բավական ազատ ձևով առանց բաժամիջոցների տակ ընկնելու վախի վաճառելը դա դեմքը փրկել չէ։ Եվ Միացյալ Նահանգների համար, ինչպես Տիկին Դավթյանը շատ իրավացիորեն նշեց, իրենք փաստորեն այս բանակցություններով մյուս կողմից էլ Իրանին բերեցին իրենց բանակցային դաշտ, որովհետև Միացյալ Նահանգների նպատակներից մեկը միայն իշխանափոխությունը չէր, այլ տվյալ վարչակազմի ներսում բանակցելի թիմի հետ բանակցելն էր, այսինքն այնպիսի ուժեր բանակցելով վերահսկելի կանխատեսելի Իրանի։ Այս առումով իրենք էլ մեծ հաջողություններ, էական հաջողություններ, որը կարող է կառուցողական ինչ-որ հետագծի առաջանում։ Իսկ թե բնականաբար ինչ հունով կընթանա խնդիրները, գործընկերներս արդեն նշեցին, որ աքիլեսյան գարշապատները մեկը չեն, երկուսը չէ եւ բավական խնդիր արի։ Շնորհակալ եմ, խնդրեմ։ Ես էլ ունեմ մի քանի մեկնաբանություններ ու հակադարձություններ, բայց ինքնակննադատությունից կսկսեմ, որովհետև ես հիշում եմ, որ պատերազմը կարծեմ նոր էր սկսել, մենք ձեր տաղավարում քննարկում էինք անում եւ ես կարծիք հայտնեցի, որ միակ հզոր խաղակարտը Իրանի ձեռքին Հորմուզի փակելն է մնացել եւ նա դժվար այդ քայլին գնա, որովհետեւ Հորմուզի փակելը նշանակելու է նաեւ իր ռազմավարական գործընկեր Չինաստանին վնասել իր գործընկերներին Մերձավոր Արևելքում, բայց փաստորեն ես սխալվում էի, փորձում էի տրամաբանորեն եզրահանգումներ անել, սա պարզապես նաեւ եւ ինձ եւ բոլորիս հիշեցում, որ հաճախ մենք փորձում ենք փաստորեն փորձագետները սխալվում են։ Շատ հաճախ ողջամտորեն եւ տրամաբանությունից ելնելով ինչ որ ենթադրություններ անել, բայց իրականությունը հաճախ հաղթում է։ Այո, շատ, իսկ վերջին շրջանում ճիշտ հակառակն է տեղի ունենում։ Ինչ կուզեի տնտեսության մասին խոսել, Տիկին Հոխիկյանը նշեց, որ Ամերիկայում տնտեսական այդ ճգնաժամ եւ համաշխարհային տնտեսական ճգնաժամը այս թեմային անդրադառնալիս կարեւոր է խոսել նաեւ նրա մասին, որ Իրանն էլ է արդեն շարունակում տնտեսական կոլապսի եզրին լինել։ Մի թիվ միայն ասեմ, պատերազմ սկսելու օրվանից այս մի քանի ամիսների ընթացքում 2 միլիոն աշխատատեղ է փակվել Իրանում։ Եվ սա մեծամասամբ ոչ այնքան հրթիռների եւ ռազմական գործողությունների արդյունքում, այլ նրա, որ համացանցը անջատվել էր,
պայմանավորված անվտանգության նկրտումներով եւ դրանից բխող նաեւ համապատասխան ազդեցություն բացասական տնտեսության վրա։ Ուզում եի անդրադառնամ պարոն Վարդանյանի ասած դիտարկմանը, որ մի Խամենեին փոխվեց մյուս Խամենեով եւ դա նշանակում է, որ բան չփոխվեց։ Ես կարծում եմ, որ էական փոփոխություն այնուամենայնիվ տեղի ունեցել, ոչ միայն այն պատճառով, որ պարոն Միրզապետյանի նշած ԻՀՊԿ-ի դիրքերը ավելի ամրացել են, այլ նաեւ Խամենեի ավակը ոչ միայն ի պաշտոն է, այլ նաև իր անձի հեղինակությամբ կարողանում էր նաև տարբեր քաղաքական ֆրակցիաները, այսպես ասած, ընդհանուր հայտարարի բերելու այդ շատ կարևոր գործոնը լինել, նույնը շատ դժվար է ասել Խամենեի կրտսերի վերաբերյալ։ Եվ մյուս կարևոր փոփոխությունը դրանից բխող այն է, որ եթե միջուկային ծրագրի վերաբերյալ երկրի ներսում, Իրանի ներսում 2015 թվականին բարեփոխական ճամբարը կողմ էր միջուկային ծրագրին, իսկ պահպանողականները եւ ԻՀՊԿ-ի կարկառուն ներկայացուցիչները դեմ, ապա հիմա հուշագիրը ստորագրած եւ նրա բանակցային կողմ հանդիսացած ստորագրել է Փեզեշքյանը, բայց բանակցային առանցքային կողմ հանդիսացած Ղալիբաֆը ինքը ԻՀՊԿ-ի, այսպես ասած, բեքգրաունդով է եւ ԻՀՊԿ-ի 15-ին մեծաշով կա։ 15-ին դեմ էր եւ այն մարդիկ ԻՀՊԿ-ի առանցքային գործիչները 15-ի համաձայնության, որոնք միջուկային համաձայնագիրը համարում էին, այսպես ասած, պարտվողական մի բան, հիմա իրենք են գնացել եւ այս հուշագիրը ստորագրել, բայց իրենց ներսում արդեն այդ երկու թևերը առանցքային հստակ երևում է, որ տարբեր մոտեցումներ ունեն։ Պարլամենտի իրենց մեջլիսի անվտանգության հանձնաժողովի փոխնախագահը, որ նույնպես Պակիստանում մասնակցել է բանակցություններին, վերադարձել է ու ասել միջուկային ծրագրի ճարտարապետներին պետք է հանել այդ բանակցային թիմից Արաղչիի նկատի ունենալով։ Եվ ինքն էլ կազմակերպել է նաև ցույց հենց ստորագրման հաջորդ օրը։ Հիմա եթե հիշենք, թե հունվարից սկսած ցուցարարների հանդեպ ինչ վերաբերմունք էր, եթե այս անգամ այդ ցույցը բազմահազարանոց տեղի է ունենում եւ չի ճնշվում, սա նշանակում է, որ իշխանության ներսում այդ երկփեղկվածությունը շարունակում է լինել։ Եվ այս անգամ արդեն ոչ թե բարեփոխիչներ եւ պահպանողականներ, այլ նաեւ պահպանողականների ներսում երկփեղկվածություն կա։ Եվ այս իմաստով նաև հուշագրի կետերը, երբ մենք ասում ենք, օրինակ ամեն կետ փորձում ենք մեկնաբանել, թե սա ում շահերից է, չէ՞ ելնում, բայց կետերը կողմերը շարունակում են տարբեր կերպ մեկնաբանել։ Օրինակ այն հանգամանքը, որ 300 միլիարդ դրամական փոխանցում պիտի լինի Իրանին, չէ՞, մի կողմից տպավորությունն է, որ ստացվում է, որ Ամերիկան կարծես ռազմատուգանք պիտի վճարի Իրանին։ Բայց նախ պարտավորություն չկա, երկրորդ արդեն կա ամերիկյան կողմի մեկնաբանությունը, որ դա ամերիկյան փողեր չեն լինելու է մասնավոր հատվածից եւ մեծամասամբ ասիական եւ մերձավոր արևելյան երկրներից, եւ մի կարևոր հանգամանք էր։ Փոխնախագահ Ջեյ Դի Վենսը հայտարարել է, որ այդ գումարները Իրանին կփոխանցվեն մի պայմանով, եթե նրա տարածաշրջանային քաղաքականությունը փոխվի։ Հիմա այստեղ մենք գալիս ենք արդեն այն կետին, որ սկզբում թվում է, թե այս 14 կետերի մեջ որևէ բան չկա պրոքսի ուժերի վերաբերյալ, բայց հետո պարզվում է, որ ամեն մի կետ կարող է ունենալ իր համար որոշակի պայմաններ, վերապահումներ։ Նույն այդ պահպանողականների ցույցի ժամանակ ասվում էր, որ այն կետը, որը վերաբերում է Հորմուզին եւ օրինակ շատ հաճախ մեկնաբանվում է որպես Իրանի հաղթանակ, այդ կետը համարվում է գաղութատիրական կետ եւ ասում է, որ կտեսնեք, որ այս կետի տակ ստորագրման արդյունքում Հորմուզի նեղուցը բաց է լինելու բոլորի համար, անկախ Իրանի ցանկությունից, ինչը նշանակում է բաց է լինելու նաեւ Իսրայելի համար։ Իսկ սա գաղափարական իմաստով պարտություն են համարում Իրանի համար։ Եվ կուզեի պարոն Կարապետյանի ասացին վերադառնալ Իրանի այդ մոտեցումներին, որ ցուցարարները բոլորը Ամերիկայի, այսպես ասած, ուղղորդմամբ են եւ այլն։ Թեկուզ մեծամասնությունը, ես կուզեմ, որ ամեն դեպքում հաշվի առնենք, որ հազարավոր, եթե ոչ միլիոնավոր քաղաքացիներ Իրանի իսկապես դժգոհելով դուրս էին եկել փողոց եւ այն հանգամանքը, որ հաճախ ասվում է, որ այ պատերազմի արդյունքում դրոշի շուրջ համախմբվածություն եղավ, ես կարծում եմ, որ ամեն դեպքում եղավ ընկալում, որ մի կողմից իրենց սպասված օգնությունը Թրամփի չի գալու, մյուս կողմից հիմա կա այդ հիասթափությունը, որ համաձայնության են գալիս մի իշխանության հետ, որի հետ բանակցություններում որևէ խոսք չկա մարդու իրավունքների մասին, թեև օրինակ Ջեյ Դի Վենսի այդ դիտարկումը կարելի է նաև մեկնաբանել որպես փոփոխություն քաղաքականության մեջ կարող է նաև ներքին կյանքին, բայց չպիտի մոռանանք, որ պահպանողականները մի կողմի ՀՊԿ-ի
անփեղկվածությունը մյուս կողմ, բայց կա նաև հսկայական մի շերտ հասարակության, որ նաև այս հուշագրի արդյունքում իրեն բոլորովին լուսանցքում է դիտարկում։ Եւ դա նույնպես Աքիլեսյան գարշապարների այդպես ցանկումներ։ Շնորհակալ եմ, ես կուզենայի մեր համատեքստին էլ անդրադառնանք հաշվի առնելով, որ եւ Իրանը եւ ԱՄՆ-ն ուղղակի կամ անուղղակի առնչվում են ապաշրջափակման հարցին, որը Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության գերակայություններից է Թրամփի ուղի։ Մենք օգոստոսի 8-ի շրջանում առաջ մի քիչ էլ հետո լսում ենք մի քիչ ավելի ասես կոշտ դիտարկումներ Իրանից, հետո կարծես թե հայկական կողմը եկավ ընդհանուր հայտարարի, այսինքն որոշակի ըմբռնում եղավ, բայց ամերիկյան գործոնը վստահաբար կշարունակվի կասկածանքով վերաբերվել մշտապես Իրանի կողմից, ինչքան էլ որ հայաստանյան իշխանությունները հավաստիացումներ տան։ Մենք ունենք որոշակի կանխատեսում ԱՄՆ-Իրան այսօրվա հարաբերությունները, ինչ այսպես հետհարված են տալու դրական կամ բացասական կամ նեյտրալ մեր այս հարցադրման վրա, կարող եք նաև այլ հարցերից խոսել, որոնք առանձնացան։ Պարզապես երկու հարցի անդրադառնամ եւ հետո արդեն Հայաստանի համատեքստին գամ։ Նախ որ խոսում ենք առհասարակ ներկայիս իրավիճակի մասին, նաև պիտի հասկանանք, թե ինչու Միացյալ Նահանգները ներգրավվեց առհասարակ այս պատերազմի մեջ։ Պատճառների հիմնական առնվազն երկուսը, պատճառներից երկուսը մեկը նա էր, որ Միացյալ Նահանգները իհարկե Իսրայելի դրդմամբ եւ Իսրայելի կողմից լուրջ, այսպես համոզելու, process-ի արդյունքում հակված էր, որպեսզի Իսրայելին տարածաշրջանային հեգեմոնի հասնելու այդ կարգավիճակին ինչ-որ չափով նպաստի, որը հետո նրան հնարավորություն կտար Մերձավոր Արևելքում ավելի քիչ ներքաշված լինել, որտեղ Իրանուջական ռազմավարական դաշնակիցը արդեն տարածաշրջանում շատ ավելի լուրջ վերահսկողություն կունենար տարբեր process-ների վրա, այդ թվում նաև հաշվի առնելով Միացյալ Նահանգների շահ առնվազն գոնե վերլուծաբանների համայնքում նմանատիպ կարծիք կա։ Բացի դրանից, այստեղ պետք է հաշվի առնենք, որ Միացյալ Նահանգները իր ռազմավարական այսպես նպատակներից հիմնական մեկը նշել էր, որ իր հակառակորդ Չինաստանի հետ այսպես դիմակայության համատեքստում հակված է լինելու ավելի կենտրոնանալ ինդոչինական կամ խաղաղօվկիանոսյան թատերաբեմում, իսկ դրա համար մինչ Իրան գնալը բոլորս հիշում ենք Վենեսուելայում նրանք կոնկրետ հատուկ օպերացիա իրականացրեցին, որտեղ վերահսկողության տակ վերցրեցին նավթի պաշարները, եւ կարծում եմ, որ Տրամփին կարողացել էին համոզել, որ նմանատիպ հնարավորություն նա կարող է ունենալ նաեւ Իրանում, ինչի մասին իդեպ Տրամփ բազմիցս խոսել է, նշելով, որ Միացյալ Նահանգները ավելի շատ, այսպես կամ եթե Թրամփն է խոսում, բնականաբար Միացյալ Նահանգների անունից է խոսում, ավելի շատ հակված է Իրանում վերահսկողության տակ վերցնել գազի եւ նավթի պաշարները, սրանով փաստացի տարածաշրջանային համատեքստում իր վերահսկողության տակ վերցնելով այն պաշարները նաև նավթի, որոնցից օգտվում էր անմիջապես Չինաստանին կախվածության մեջ գցելով իրենց, որտեղ Միացյալ Նահանգներն էլ Չինաստանից կախվածություն ունի կոնկրետ հազվագյուտ rare earth հազվագյուտ մետաղների համատեքստում, որը նրանք օգտագործում են էլեկտրական մեքենաներ եւ մի շարք այլ բարձր տեխնոլոգիական արտադրությունների համատեքստում։ Փաստացի չստացվեց, բայց Միացյալ Նահանգները չի պատրաստվում երկարաժամկետ թաղված մնալ անմիջական, այսպես, մասնակցությամբ այստեղ, որովհետև իր նպատակները կամ իր ռազմավարական հիմնականս բազան, որպես այդպեսին չի փոխվել, այսինքն Չինաստանի հետ հակամարտության խնդիրը այնուամենայնիվ շարունակում է մնալ, հատկապես որ նույն Պակիստանի հետ, եթե դիտարկում ենք, իբրև միջնորդ այդ հանդես գալը, Պակիստանի հետևում շատերը գիտեն, որ բնականաբար կանգնած է նաև Չինաստանը։ Գնայք, իսկ ԱՄՆ-ի այս վարչակազմը պատրաստ է կիսալուծումների Իրանի ուղղությամբ։ Հաշվի առնելով, որ այս պահի դրությամբ գոնե այս ժամանակահատվածում պահի դրությամբ նրանք ունեն առնվազն խնդիր սենատում եւ կոնգրեսում իրենց ներկայացվածությունը պահելու եւ պատրաստում են ընտրություններին, իսկ ընտրությունների կոնտեքստում տնտեսական իրավիճակը Միացյալ Նահանգներում ոչ թե արտաքին քաղաքականությունը եւ այլն, այլ հենց տնտեսական իրավիճակը, որը պահից դրությամբ Միացյալ Նահանգների քաղաքացիների համար բավականին գնալով ավելի դժվարանում է, հաշվի առնելով նույն բենզինի գները եւ այլն, ազդեցություն է ունենալու, ապա նրանք պատրաստ էին այս ժամանակահատվածում բնականաբար գնալ ինչ որ
առնվազն հրատապ լուծումների, որոնք իրենց գործողության դաշտ կընձեռեին հետագայում ել ավելի ինչ որ համակարգային լուծումների փնտրտուքի կոնտեքստում։ Հիմա գամ մեր համատեքստին։ Եթե Միացյալ Նահանգներին հաջողվի ինչ որ համաձայնության գալ Իրանի հետ, որը թույլ կտա նաև ապաբլոկավորել նույն սառեցրած ակտիվների Իրանի, որոնց մասին արդեն խոսք կար, 12 միլիարդի, այո, 12 միլիարդի ապաբլոկավորման մասին են խոսում, տարբեր իհարկե մեկնաբանություններով, ինչպես եւ մնացած հարցերում, եթե ինչ որ համատեքստ այնուամենայնիվ հնարավոր եղավ պայմանավորվածությունների ձեռք բերել, դա Հայաստանի համար բնականաբար լավագույն սցենարներից մեկը կլինի, այստեղ Իրանի քաշը աշխարհաքաղաքական համատեքստում բնականաբար բարձրանում է եւ բնական կերպով կսկսի հակակշռել Ռուսաստանի Դաշնության քաշին, ինչպես նաեւ Թուրքիայի քաշին, տարածաշրջանային համատեքստում անշուշտ։ Սրանով մեզ թույլ տալով այդ բազմավեկտորության քաղաքականությունը, որ ներկայիս իշխանությունները վարում են, ել ավելի, այսպես հեշտացնելու, հա, իրենց գործնավ այդ իմաստով եւ հակակշռելու տարածաշրջանային բոլոր խաղացողների շահերը Հայաստանի Հանրապետության հետ կապված։ Երբեմն ասում եք, որ Իրանը ուժեղացած դուրս եկավ նաեւ ԱՄՆ-ի նկատմամբ, հետեւաբար այստեղ ձայնը բարձրացնելու ավելի մեծ իրավունքներ ստացավ Հայաստանը։ Դա կերևա իհարկե թե որտեղ եւ ինչու է ով է ուժեղացած դուրս եկել, բայց այստեղ պիտի հաշվի առնենք, որ այդ նույն TRIP-ը, որ կա, որը հանդիսանում է միջին միջանցքի հաբերից մեկը կամ կարևոր հանգույցներից մեկը, այն անկախ նրանից թե ինչպես, բայց գործարկվելու է։ Այսինքն մենք տեսնում ենք, որ Ռուսաստանն էլ ռուսական տարբեր փորձագետներ իրենց գնահատականներում նշում են, որ TRIP-ի կարևորությունը միջին միջանցքի համատեքստում ավելի պակաս չէ, համեմատում են Հորմուզի նեղուցի հետ, քան ասենք Հորմուզի նեղուցը, իհարկե նկատի ունենալով ոչ թե անմիջապես հենց Հորմուզի նեղուց լինելու հանգամանքը TRIP-ի, այլ որպես լինելու մի հաբ, որտեղով անցնելու են այն տարածաշրջանային մատակարարման այդ գծերը եւ առևտրաշրջանառությունը, որը առհասարակ թույլ է տալու շրջանցել Ռուսաստանը, ինչպես նաեւ Իրանը որոշ հատվածներով։ Մենք ամփոփման հնարավորություն կունենանք, պարոն Վարդանյան, խնդրեմ։ Ես կարծում եմ ձեր նախորդ հարցին պատասխանեմ, որ գործընկերոջը հղեցիք։ Կուզեի նաեւ մեր համատեքստին կգամ։ Կարծում եմ ԱՄՆ-ն ստիպված գնաց այս կիսալուծումների, որովհետեւ Պարզվեց, որ այն բոլոր հաշվարկները, որ ունեցել են ԱՄՆ-ն եւ Իսրայելը, սխալ հաշվարկներ են կատարել, սկսած նրանից, որ նրանք կարծում են Ալի Խամենեի սպանությունից հետո անմիջապես համակարգը փլուզի, բայց պարզվեց, որ դա մի առասպելական հիդրա հրեշի նման մի համակարգ է, որի ամեն կտրած գլուխի դիմաց մի քանի այլ գլուխներ էին աճում եւ այս առումով հաշվարկը սխալ էր, նաեւ Իրանի դիմադրողունակության հետ կապված էլի սխալ հաշվարկներ են կատարել։ Պատերազմի հենց սկզբում Թրամփը, երբ որ իր ռետորաբանության հետևում ենք, միայն կապիտուլյացիայից էր խոսում։ Խոսում էր կապիտուլյացիան համաձայնագիր ստորագրելու մասին։ Այլ բանի մասին չէր խոսում։ Հետո ասում է 4-ից 6 շաբաթ կտևի այս պատերազմը, պարզվեց որ դա էլ է սխալ, որովհետև իրենք հաշվարկներ կային, որ օրինակ Իրանին մնացել է մի քանի հազար բալիստիկ հրթիռ հաշվարկներ են կատարել, որական այսքան բաց է թողում 4-ից 6 շաբաթ հետո այդ պաշարները կսպառվեն, կավարտվեն։ Եվ ինչ պարզվեց, երբ որ այդ 6 շաբաթն էլ լրացավ, Reuters-ը օրինակ գրել էր, հղում անելով ամերիկյան հատուկ ծառայություններում իր աղբյուրին, որ Իրանը ընդհանրապես 1/3-ն է սպառել, դեռ 75%-ը դեռ կա։ Պարզվեց, որ այս առումով էլ են սխալ հաշվարկներ, ընդհանրապես Իրանը շատ դժվար է Իրանը ամբողջությամբ հասկանալ, վերլուծել, ինքը շատ բարդ երկիր է, եւ Թրամփը ստիպված գնաց այս կիսալուծումներին, որովհետեւ ահռելի ֆինանսական ծախսեր է տեսնում պատերազմը։ Տարբեր տվյալներով մինչև 40-50 միլիարդ դոլար փող ծախսեց ԱՄՆ-ն եւ դրան գումարած նաեւ Մերձավոր Արևելքում իր ռազմաբազաներին այնպեսի հարվածներ են հասցրել։ Օրինակ բազակար, որ մի հատ ռադարը 1 միլիարդ դոլար էր ոչնչացվեց Իրանի հարվածից։ Ռուս-ուկրաինական պատերազմի բանակցություններում ամերիկյան փորձը ցույց տվեց, որ հիասթափվելու, եթե արդյունք չկա, հիասթափվելու այսպես տրամաբանություն է գալիս Թրամփի մոտ եւ սարճում է թեմայի նկատմամբ։ Իրանի պարագայում արդյոք այդ անընդհատ կեփի այդ հետաքրքրությունը, մոտիվացիան հասնել արդյունքներ ցույց տալ, որովհետեւ այդ թեման ինչքան ուռճացնում են, այնքան սպասումները, նաեւ ճնշումները սեփական ադմինիստրացիայի նկատմամբ ավելանում են։ Ինձ թվում է կոնտեքստը տարբեր է։ Նախ Իրանի այդ պատերազմը դա ԱՄՆ-ի պատերազմը չէր մեծ հաշվով։ Գործընկերներս շատ ճիշտ նշեցին, Ջոն Քերին, օրինակ դեմոկրատների հայտնի Ջոն Քերին վերջերս մեկ ամիս առաջ էր կարծում հարցազրույց էր տվել, ասել էր, որ Նեթանյահուն փորձել է 3 ամերիկյան նախագահներին
ներգրավել ներքաշել պատերազմի մեջ Օբամայի, Ջորջ Բուշ կրտսերին եւ Բայդենին եւ որևէ դեպքում, որևէ մեկի դեպքում չի հաջողվել նրան, որովհետեւ հասկացել են, որ սա իրենց պատերազմը չէ, եւ իրենք մեծ հաշվով այստեղ շահելու բան չունեն։ Եվ Թրամփի դեպքում հաջողվել է, բայց դա Թրամփն էլ ամեն դեպքում ունի խորհրդականներ, այնպես չի հիմար այդ մարդը, էլ հասկանում որ նկատի ունեմ մոտիվացիան կպահպանվի արդյունք, կոնկրետ արդյունք, օրինակ միջուկային նոր գործարքի հասնելու, այսինքն ձգտել նրան, չգիտեմ, շանտաժով բանակցելով։ Թրամփը իր դեմքը պահելու խնդիր ունի։ Ընդհանրապես այս վարչակազմը, ամերիկյան վարչակազմը իր դեմքը պահելու խնդիր ունի։ Իրենք էլ պետք է իրենց հանրությանը պատասխան տան, ինչ են ասելու։ Այդքան միջոցներ են ծախսել, ասել են աշխարհի այդ ճարիքի առանցքի երկրներից մեկին հեսա վերացնում ենք, հեսա ԱՄՆ-ի դեմ սպառնալիք էր միջուկային Թրամփ միջև այլ ամեն իր ելույթում ասում է, եթե մենք չարձակվենք Իրանի վրա, իրենք միջուկային զենք են ստեղծելու, որով հարվածելու են Մերձավոր Արևելքում մեր բազաներին եւ մեր դաշնակից Իսրայելին։ Բայց սա այդքան էլ ամոզիչ չի թվում, որովհետեւ CNN-ը օրինակ եւ այլ լրատվամիջոցներ, այո, ունեն հետաքննություններ, որ միշտ տարիներ շարունակ այս միջուկային սպառնալիքը ուռճացվել է արհեստականորեն, անդադ ասեն հեսա ուր որ է Իրանը կստեղծի այս համաձայնագիր այս զենքը, բայց նաև կային լուրջ տեսակետներ, լուրջ ձայներ, որ նաև ՄԱԳԱՏԵ-ի գլխավոր քարտուղար Գրոսի հայտարարությունը կա, որ Իրանը ամեն դեպքում մոտ չէր այդ զենքի ստեղծմանը եւ քարոզչական այս գուտը, այսպես ասեմ, այնքան էլ միանշանակ չի ընկալվում ամերիկյան հասարակության կողմից եւ իմ կարծիքով դրա հետևանքները մենք կտեսնենք առաջիկա ընտրությունների ժամանակ եւ կարծում եմ այս անգամ արդեն դեմոկրատները հաղթանակ են տանելու միջանկյալ ընտրություններին։ Նաեւ այս գործով մեր հետ կապված ել մի քանի ասեմ, կարծում եմ կգործարկվի թրիփը, որովհետեւ Իրանը միջև հիմա էլ իր հայտարարություններում անընդհատ հայտարարում է, որ ԱՄՆ-ն չպետք է ռազմական ներկայություն ունենա տարածաշրջանում, փորձում է հասնել նրան, որ իր հարևան երկրներից ԱՄՆ-ն հանի ռազմաբազաները, բայց քանի որ այս հարցում Հայաստանում ամերիկյան ռազմաբազաներ տեղակայելու հարց չկա եւ հայկական կողմին կարծես թե հաջողվել է իրանցիներին համոզել, հավաստիացնել, որ ԱՄՆ-ն այստեղ ռազմական ներկայություն չի ունենալու, իրենք ուժային կոմպոնենտ չի ունենալու, այո, իրենք կհամակերպեն դրա հետ եւ մեծ հաշվով խոչընդոտ չեն անցնում։ Ուզում եք արձագանքել, հետո բանջարին ասեց, այս սուտ քննարկման համար ուզում էի հարց տալ, որ դեմքը փրկելու մասին խոսեց։ Միացյալ Նահանգները հիմա շեշտադրում են, որ Իրանը միջուկային զենք չի ունենալու։ Սա արդյոք բավարար չէ, ցույց տալու, որ շատ մեծ աշխատանք։ Բայց իրենք նաև ունեն ֆետվա, չէ, բանի հրատարակած, որ իրենք ասում են մենք միջուկային զենք երբեք չենք էլ ուզել ունենանք, չենք ստեղծել։ Եթե կարելի է այստեղ բարձրացնել հասկանալ, որ նաև Միացյալ Նահանգների վրա, եթե ուկրաինական պատերազմը անմիջական ազդեցություն չունի, ապա Իրանի դեպքում այդքան էլ այդպես չի, գոնե առնվազն Միացյալ Նահանգների ներքաշվածության հանգամանքը հաշվի առնելով։ Ձեր հարցինի պատասխան, որ եթե այս դեպքում սառել է ուշադրությունը, այն դեպքում իրենք ներքաշված են եւ ռեսուրսային տեսանկյունից եւ ռեպուտացիոն, այստեղ խնդիր կա եւ մի շարք նաեւ այլ հարցեր կան, աշխարհաքաղաքական բալանսի փոփոխության եւ առասարակ անվտանգային ճարտարապետության փոփոխության ընդհուպ մինչեւ հասնող առնվազն եվրասիական կարճ արձագանք, եթե ուզում եք, ու պարոն Կարապետյան հնարավորություն տալի։ Ես թվաց ուզում եք արձագանք։ Ես ուզում եի անդրադառնալ նաև այդ սխալ հաշվարկների մասին, դա հատկապես վերաբերում է Իսրայելին, որ տարիներ շարունակ ինչ որ ծրագրեր էին մշակում, որտեղ հատկապես օրինակ Իրանի ներսում ազգային փոքրամասնությունների իրենց կողմ անցնելն ու ըմբոստանալը իշխանության դեմ ամենաառանցքային, այսպես ասած, սխալ հաշվարկներից մեկն էր եւ ազերիախոս իրանցիների եւ քրդերի մասով այդ ծրագիրը իմիջիալոց հայաստանյան համատեքստում էլ էին շատ սիրում, պարբերաբար ասում էին, որ հենց որ սկսի պատերազմ Իրանի դեմ, այդ բոլորը տեղի ունենալու եւ բնականաբար Հայաստանը կործանվելու է, բոլոր այդ ծրագրերում Հայաստանը կործանվում է։ Մենք շրջապատված ենք ադրբեջանցիներով եւ թուրքերով հաճույքով։ Եվ մեկ էլ ուզում եի ասել, որ անկեղծ ասած, քանի որ նաեւ այդ երկրի մասնագետ չեմ, ինձ շատ դժվար է մինչեւ վերջ ասել, թե Ամերիկայի գործողությունները Թրամփի ադմինիստրացիայի ժամանակ իսկապես այդքան քաոտիկ են, որքան որ թվում է Թրամփի թվիթներով, թե կա ընդհանուր մի ռազմավարություն, անգամ երբ մի օրվա մեջ մի քանի իրար հակասող թվիթ է արվում եւ որպես փաստարկ էս երկրորդ դիտարկմանը, օրինակ տեսեք Տիկին Հողիկյանը նշեց Վենեսուելայում տեղի ունեցած այդ հապշտապ դեպքերից հետո, երբ սկսեց նաեւ Իրանում գործողությունները,
մի տեսակ նաև այդ մի շղթայի մեջ է դիտարկվում եւ երբ մենք հիմա օրինակ ասում ենք ռուս-ուկրաինականից հիասթափվել եւ մի կողմա դրել, բայց այս գործողությունների արդյունքում Պուտինյան Ռուսաստանը ամեն օր միլիոնավոր դոլարներ է կորցնում, որովհետեւ մի թվիթով Թրամփը որոշում է թե նավթի գինը բարձրանալու է թե իջնելու է եւ այդ բոլորը ազդում է նաև ռուսական ճակատում։ Ուզում էի պարզապես այս նաև որպես ռետորական հարց, որովհետեւ թվում է թե առաջին հայացքից կարող է թվալ, որ բոլորը սխալ հաշվարկներ էին եւ պարզապես կիսալուծումներ են, բայց կարող է պարզվել, որ բոլորովին էլ ոչ։ Եվ այդ այն փաստարկ եւս մեկ փաստարկ, որ սա բոլորովին էլ կիսալուծում չի, տեսեք, Իրանի իշխանությունները երկար տարիներ իրենց համար որպես վտանգ երկու բան էին նշում։ Մեկը հենց այդ ռազմական գործողություններով իրենց իշխանության տապալումն է։ Մյուսը իրենց հետ բանակցությունների միջոցով իրենց տապալումն է, որովհետև նույն ներդրումների մասին թվում է թե դա հաղթանակ է Իրանի համար, բայց օրինակ երկար տարիներ կա մոտեցում Իրանում, որ հենց որ եղան արևմտյան ներդրումներ, դա ներսից քայքայելու է երկիրը, որովհետև իր հետ բերելու է նախապայմաններ եւ իր հետ բերելու է նաեւ թելադրանք թե ինչ արվի։ Եվ սրա հետ կապված մեր համատեքստի վրա, որ ասում ենք, չէ՞ ազդեցությունը, երբ ասում ենք Իրանը ուժեղացած է դուրս եկել, բայց ինչ տիպի ուժի մասին է խոսքը։ Երբ դու ընդունում ես, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ կարելի է բանակցել, կարելի է գումարի մասին նրա հետ պայմանավորվել, ենթակառուցվածքների մասին նրա հետ պայմանավորվել, դա արդեն ուժեղացած, բայց այլ մոտեցմամբ Իրանը։ Շնորհակալ եմ։ Եվ միջին միջանցքի վերաբերյալ այլևս այդպես կտրուկ դիրքորոշում, նույնիսկ այն խմբավորումները, որոնք ունեին, չեմ կարծում, թե կարողանան պահպանել։ Պարոն Կարապետյան, խնդրեմ։ Հաճելի է լսել, երբ որ մասնագիտական վերլուծությունները այսպես գալիս հատվում են իրար։ Այստեղ ես ինչ կուզենայի առանձնացնել, հա, որ այդ կամ չասվեց, կամ հարցադրման տեսքով չէ։ Ձեր դիրքը շատ հետաքրքիր է, դուք միշտ չասված բաների վրա պետք է։ Դե փորձենք, որպեսզի ամբողջական լինի։ Տեսեք, հրադադարի այս խոսք եղավ երկարաձգման մասին, դա լուֆտ է երկուսի համար։ Հանգստանալու, հասկանալու, պատերազմական գործողությունները առհասարակ շարունակվելու են, թե չէ։ Ինչ ծավալով են, ինչ մասշտաբներով են շարունակվելու, բայց որ պատերազմում այո երկու կողմերն են տուժում, դա փաստ է։ 50 միլիարդը գերազանցվել է, այո, այդ Միացյալ Նահանգներում իդեպ ժողովուրդը պահանջում է հաշվետվություն նաև Թրամփից, թե այդ գումարները ինչի համար են ծառայեցվել եւ վերջնարդյունքը ինչն էր, այսինքն Իրանը իրոք ազգային եւ pedagogan տեսանկյունից արհավիրք էր, սպառնալիք էր, որովհետեւ շատ դեպքերում նաեւ կենսական շահերին անգամ սպառնալիք կարող է չդիտարկվել Իրանը եւ հետագայում իրենց ռազմական դոկտրինի մեջ է առասարակ չկար Իրանի հանդեպ ռազմական էսկալացիայի գնալը ուղիղ։ Եվ հետեւաբար այստեղ գիտեք, որ ինչ պատկեր ենք ստանում, ես ավելի քան վստահ եմ, որ Թրամփի թիմագիծներն էլ օր առաջ հաղթելու ենք հայտնի այդ մեզ մոտ էլ ընդունված անոնսի պատերազմի ավարտի մասին օր առաջ ասում են, որ հրաբարակի հաղթանակի գեղեցիկ փաթեթավորմամբ այո այդ մասով իր ռեպուտացիայով դեմքի փրկելու նաև հարց կա դրված եւ հետագայում ես կարծում եմ, որ այստեղ իրավական տեսանկյունից է Թրամփը լուրջ խնդիր ունի, որ պետք է հաշվետվություն ներկայացնի այդ պատերազմի ողջ ծավալի մասով։ Էլի գալիս ենք նախորդ իլրումն իմ ասացի, որ իշխանության, հա, էդ էլ եմ անպայման արագ ասեմ, իշխանափոխության փոփոխությամբ վերահսկելի կառավարելի Իրան ստեղծելն էր, որի էներգոռեսուրսներին ու օգտակար հանածոներին տիրապետելն էր, դա այս պահին իրանց մոտ չստացվավ։ Գեղեցիկ էլի պաթետիկ խոսքերով փաթեթավորված կրոնական պետությունից աշխարհիկ պետության ստեղծումը, որը որ դրված էր իրանց պատկերացումների մեջ եւս չեղավ, լիդերներին գլխադելով խնդիրը չլուծվեց, միշտ փոխարինողներ գտնվել են, որովհետեւ ամեն պաշտոնի համար նախատեսված է 4-ից 5 տեխնազու, այդ իրենք է գիտեն։ Այս մասով հասկանում ենք, որ նաև Թրամփը բիզնեսմեն է, Թրամփը կուզեք ասեմ կուրիոզ, օդիոս կերպար է, որը որ շատ դեպքերում իր սեփական եսի ու ամբիցիաներով է առաջնորդում, շատ դեպքերում չի էլ լսում, թե իրեն խորհրդագիծները ինչեր են ասում։ Ես միշտ այս պարագայում այ որ ամերիկյան սցենարը եւ մոդեցումներն եք նայում, հա աշխարհակահաղական Աշկիս առաջ գալիս է թիվը չեմ հիշում 2007 թիվներ, եթե չէ ուղղեք ինձ, երբ որ հայտնի հարցազրույց է Բժեզինսկիի ու Կիսինջերի, հա, երբ որ Իրանի մասով հստակ խոսում էին ու այդ մասով փորձում էին դերևս այդ թվականներին հասկանալ Իրանը ապագայում
ռազմական տեսանկյունից, ցանկացած տեսանկյունից վտանգ է թե ոչ, եւ հասկացնում էին, որ բացառապես արկածախնդրությունն է ռազմական գործողություններ իրականացնել։ Իրանի հետ այլ ձևով պետք է խոսել մաքսիմալ դիվանագիտական մեխանիզմներն օգտագործելով։ Ինչ վերաբերում է ամփոփելով միտքս, այո, խոսք եղել Թրամփի կողմից սարեցված ակտիվների մասին, հա, վերադարձի ինքն էր, չէ, ասում ինչ որ մի ժամանակ մենք ուզենք տակտի վերադարձնել 100 միլիարդից ավել։ Թրամփի ուղղում մասով, երբ որ մենք մասնավորեցնում ենք, այստեղ փորձագիտական դաշտում էլ կա այդ բանը, ասում են մի հատ այսպես վերտարության բան կա, ասում է Իրանի համար երկրորդ Օրմուզի նեղուցը կարող է լինի, թե ԱՄՆ-ի համար ներողություն, այստեղ Հայաստանի մասով ընդամենը, քանի որ ժամանակը սեղմ է, այստեղ ընդամենը կարող եմ ասել, որ պրիմիտիվ ու աներկբափաստ է, որ Հայաստանի Հանրապետության համար ձեռնտու է ամբողջական ոչ ուրեմն չմասնատվող ուժեղ Իրանը, Հայաստանի հարևան որպես բարեկամ եղբայրական երկիր Իրանը։ Այս մասով էլ ինչքան էլ այո Թրամփի միջանցկացված է որոշակի ինչ որտեղ խանդի տեսարաններ նաև առարգա է, որտեղ միջին միջանցքի տրամաբանության մեջ դե հասկանալի է, որ փորձում են այդ տրամաբանությամբ ՌԴ-ին Իրանին Վրաստանին շրջանցելու տարբերակ, միայն այն, որ Արաքսի հովիտով հարակից ընդամենը 1-2 կիլոմետր տարբերությամբ նույն ճանապարհն է տրամադրվելու եւ այդտեղ հասկանալի է Իրանը տուժվում է տնտեսապես, բայց այդ մասով էլ նաև մեր կողմը պետք է հասկացնի, բնականաբար դիվանագիտական աշխատանք պետք է տարվի իրանական կողմին, որովհետեւ նախ բացառվեն բոլոր մտահոգությունները եւ երկրորդը հասկացնեն, որ սա ալտերնատիվ տարբերակ է, որից մենք էլ պետք է օգտվենք։ Նաև Իրանը պետք է օգտվի Հայաստանի տարածքով երկաթուղային կապ ստանալով դեպի վերևներ եւ նաև դա մերոնք կարող են ձախ դեպի։ Սկսենք քննարկումը ամփոփել 1-2 րոպեի սահմանում կխնդրեմ ձեր կանխատեսումը, օրինակ պատկերացնենք, սա իմ չսիրած բանն է իրականում կանխատեսումը, բայց 60 օր անց մենք կունենանք ավելի կայունացած եւ ստորագրված պայմանագիր, թե կունենանք քննարկումներ, սպառնալիքներ, բանավեճեր, վեկտորը դեպի ուր է գնում, սկսենք ձեզնից, պարոն Միրզաբեկյան։ Ես կարծում եմ, որ երկրորդ տարբերակը ձեր նշած կլինի ավելի շատ, իմ կանխատեսումն այն դա է, ի վերջո փոխհմբռնման հուշագրով, ինչպես նշեցի, մեծ հաշվով Հորմուզի վերաբացման հարցը լուծվեց, իսկ բոլոր մյուս հարցերը թողնվեցին ապագային։ Այսինքն սկզբունքային համաձայնությունն այն է, որ մենք սրանք ապագայում կքննարկենք, բայց լինի միջկային հարց թե այլ հարցեր, անգամ 300 միլիարդի փոխհատուցման որևէ հստակություն չկար։ Սա մեկ, ես տարածաշրջանից այսինքն չի վերաբերում հարցը, թե միայն կարող ենք, որևէ խնդիր։ Շատ լավ, այսինքն այս դեպքում ես չգիտեմ, այսինքն Իրանը որքանով է ուժեղացած նկատեմ ավելի ազդեցիկ, շատ ավելի ուժեղ, ինչ պետք է լանի, հա, բայց կարծում եմ հոգեբանորեն ինքը այդ վախի մթնոլորտը կարծում հաղթարել է, հոգեպես գոնե ավելի ամուր դիրքերից հանդես գալիս, քան միջև պատերազմը։ Բայց դա չի նշանակում, որ շատերը կամ կարծիքներ եմ լսել, նշում են, որ համակարծիք չեմ այդ տարածված կարծիքներին, որ սա նաև դրթելու է Իրանին խոչընդոտել ամեն կերպ թրիփի գաղափարը եւ ավելի ամուր դիրքերից հանդես գալ։ Ես այդ կարծիքը չեմ կիսում։ Եվ որովհետեւ ես կարծում եմ, որ առաջին հերթին մանավանդ այս պատերազմը ցույց տվեց, որ Իրանի համար առաջնահերթություններից մեկը իր հյուսիսային հարևանների հետ բավական լավ հարաբերությունների պահպանումն է, որոնք վտանգ չսպառնացին իրեն։ Այո, մանավանդ Ադրբեջանի դաշնամն իրադրությունում։ Այո, մանավանդ Ադրբեջանի հանգամանքը, որ այսինքն կանխատեսելի գործընթացներ տեղի ունենան։ Հետևաբար այս առումով կարծում եմ, որ փոփոխություններ չեն լինի, բայց այն, որ անկախ նրանից Միացյալ Նահանգների հետ Իրանը ինչ կպայմանավորվի, հուսանք կպայմանավորվեն կհամաձայնության կհաստան, բայց այնուամենայնիվ սրանից անվստահության մթնոլորտը չի կարող պարփվել, Իրանը միշտ կունենա անվստահության մթնոլորտ, առնվազն նրա համար, որ ամեն պետություն բնականաբար հետապնդում է իր շահերը եւ փորձում է մաս կազմել տարածաշրջանային կոմունիկացիոն հաղորդակցային ուղիներում։ Եվ այս առումով բավականին կարևոր է։ Ես մի հարցի նաև կուզեի անդրադառնալ ռեգիոնալացման հետ կապված, որովհետև Իրանի դիրքորոշումն այն է, որ օտար ուժեր չպետք է լինեն, պետք է նշել, որ վերջին ժամանակներում նկատում եմ, որ այս գաղափարը ոչ միայն կիսում էր, որը կիսում էր Ռուսաստանը, այլ նաև սկսել է միանալ Թուրքիան, եւ իմ տպավորությունն այն է, որ 3+3-ի կամ 3+3-ի 3 մեծ պետությունները փորձում են առաջ տանել այս գաղափարը եւ դուրս մղել ինչ որտեղ Միացյալ Նահանգներին։ Վաղուց բայց այդ նիստերը տեղի չեն։ Այո, բայց այս նոր գործընթացում Թուրքիան մի պահ լուռ էր, հիմա կարծեք թե ողջունում է այդ գաղափարը։ Այնուամենայնիվ, այո,
Եթե ասելիքը չեք։ Եվ TRIP-ը եւ միջին միջանցքը իհարկե սա առանձին խոսակցության թեմա է, որովհետեւ միշտ չէ որ TRIP-ը կարող է նշանակել միջին միջանցք, հնարավոր է TRIP-ը գործի առանց միջին միջանցքի եւ հնարավոր է գործի դա ընդհանուր համակցվածության, որովհետեւ կան շատ ինչպես հնարավորություններ, այնպես էլ խոչընդոտներ ընդհանուր միջին միջանցքի գործունեության մեջ։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ 1-2 րոպե։ Միջին միջանցքի թեման շարունակելով, այս պահին երբ մենք ասում ենք, որ միջին միջանցքի կարևորությունն այն է, որ այդ ուղիները շրջանցեն Ռուսաստանն ու Իրանը, եթե այս բանակցությունների արդյունքում լինում է կնքված պայմանագիր, ապա տրամաբանությունը փոխվում է։ Այլևս Իրանին շրջանցելու անհրաժեշտություն եւ նպատակ կարծում եմ չի լինելու, բայց դա չի նշանակելու, որ Իրանով անցնելիք ճանապարհները արդեն միանգամից դառնալու են այսպես օգտագործելի եւ ցանկալի արևմուտքի համար։ Հետևաբար TRIP-ը կարծում եմ այնուամենայնիվ կառուցվելու է, իսկ Իրանով կարող են դիտարկվել նաեւ այլընտրանքային ճյուղեր միջին միջանցքի համար։ Սա կլինի լավագույն տարբերակը նաեւ Հայաստանի համար։ Ստորագրված պայմանագիր թե էսկալացիոն ռիսկ էր 60 օրից։ Նվազեցված էսկալացիոն ռիսկերը բնականաբար կլինեն Հայաստանի շահերից բխող, բայց ձեր հարցին պատասխանելու համար պիտի մի շարք գործոններ, որոնք արդեն քննարկեցինք, հաշվի առնենք, Իրանի ներսում անկայունություն, ԱՄՆ-ի ներսում անկայունություն, Իսրայել-ԱՄՆ հարաբերություններ, ռուս-ուկրաինական ճակատում ինչ կլինի, Չինաստան-ԱՄՆ հարաբերությունները, Թրամփը 2 օր առաջ հայտարարեց, որ եւս մեկ հանդիպում ունենալու է տարվա ընթացքում Չինաստանի նախագահի հետ եւ կարեւորեց, որ Չինաստանը անսացել է իր հորդորին եւ չի շարունակել գնել նավթ Իրանից այն ընթացքում, երբ կարևոր էր այդ սահմանափակել ռեսուրսները Իրանի։ Այս բոլոր գործոնները շատ դժվար է հիմա այսօրվա դիտանկյունից կանխատեսել, թե ինչպես է լինելու, կարող ենք ասել, թե այդ գործոնները ինչպես կարող են, այո, ազդել։ Եվ ես ուզում եի անպայման նշել նաև, որ ոչ հակաարևմտյան Իրանը, ես չեմ ասում նույնիսկ պրոարևմտյան, պարզապես Իրան, որը դադարում է լինել հակաարևմտյան, դա լավագույն տարբերակն է, որ կարող է լինել Հայաստանի համար տարածաշրջանում, եւ երբ մենք խոսում ենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները իր նպատակներին իհարկե 10 տարբեր նպատակներ էր հռչակում Թրամփը, բայց առավելագույնը փոխել ռեժիմը չի հասել, պիտի խոսենք նաև նրա մասին, որ Իրանի առավելագույն նպատակն էլ այն էր, որ եթե ռազմական գործողությունները սկսվեն, Իսրայելը ոչնչանում է տարածաշրջանից, իսկ ԱՄՆ-ի ռազմաբազաներն էլ Մերձավոր Արևելքից դուրս են գալիս։ Հետևաբար ինքն էլ չի կարողացել այդ ընթացքում հասնել իր նպատակներին, բայց ունենալ ոչ հակաարևմտյան Իրան ու նաև մի Իրան, պարոն Վարդանյանը նշեց, որ կրոնական ֆեթվա կա ռազմական միջուկային զենք չունենալու համար, պատկերացնենք մի Իրան, որի համար, որին հղում անելիս, պիտի ասենք, որ միջուկային չտարածման համաձայնագիրը ստորագրած երկիր է եւ այդ պատճառով չի ունենալու միջուկային զենք, ոչ թե ինչ որ կրոնական ֆեթվայի հղում անենք։ Այս սա նշանակելու է, որ երկիրը ամբողջությամբ միջազգային հարաբերությունների ընդհանուր տրամաբանության, այսպես ասած, սուբյեկտ է դարձել։ Եվ դա հարաբերությունները արևմուտքի հետ ավելի կանխատեսելի է դարձնելու եւ կանխատեսելի է դարձնելու նաեւ մեր տարածաշրջանում իրադրություն։ Շնորհակալ եմ։ Մի բան էլի հավելեմ, հազար ներողություն մոռացա ասել, շարունակելով գործընկերոջ ասածս կկենտրոնանային այն լավագույն լուծման վրա, որ երկու կողմերը հասնեն համաձայնության, ես կարծում եմ սա ի թիվս այլ հարցերի Հայաստանի հետ համար կարևոր է, մենք հիմա շատ ենք խոսում մեր տնտեսությունը եւ այլ հարցեր դիվերսիֆիկացիայի առումով։ Այսինքն մենք իդեմս Իրանի բարեկամ հարևան պետության ստանում ենք այդ դիվերսիֆիկացիոն բատոնը։ Ընդ որում եւ շուկայի տեսքով եւ ներդրումների տեսքով։ Եվ այլևս ինքն էլ է ստանում Հայաստանի միջոցով, եթե TRIP-ը կառուցում է։ Այո, որովհետեւ այլևս անընդհատ ստիպված չլինենք ինչ որ լուծումներ գտնել, երբ որ ինչ որ համաձայն գործակցություն ենք հաստատում Իրանի հետ, բացատրել դա արևմուտքին եւ հակառակը։ Եվ ընդհանրապես, այսինքն մենք հիմա գնում ենք հարաբերությունների կարգավորման ուղով, որը ճիշտ եմ համարում, բայց այլ բան է, որ գնում ենք կարգավորման այնպիսի երկրների հետ, որոնց հետ որի 2-3 տարի առաջ ընդհանրապես ճշտամական էր, իսկ հիմա մենք իդեմս ասենք Իրանից ձեռք ենք բերում գործընկեր, որը այլևս ձերբազատված է լինում դիցուկ պատժամիջոցներից կամ արևմտյան այդ վերաբերյալ հնարավորությունները նաև գազի, չէ՞։ Այո, նավթագազային ռեսուրսները, որի կարիքը կարող է Հայաստանի Հանրապետությունը։ Եթե միառժամանակ առաջ գործընկերներս էլ թերևս կհիշան խոսում էր այն մասին, որ հավանականություն կարող է դիտարկվել, որ Թուրքմենստանի գազը կարող է Իրանի խողովակաշարերը օգտագործելու այսպես միջոցով հասնել Հայաստան։ Հիմա կարող են, եթե իհարկե
հակա-արևմտյան Իրան չունենանք, կարող ենք դիտարկել ավելի մոտ հնարավորություն անմիջապես Իրանի գազը նոր խողովակաշարով կամ արդեն արկա խողովակաշարի միջոցով հասցնել։ Շատ Թուրքիա գնալու, ասենք արևմտյան։ Խոսակցությունները այնուամենայնիվ ժամանակին կային, որ դիտարկվում է իբրև այլընտրանքային տարբերակ, որպեսզի Հայաստանի կախվածությունները որոշակիորեն Ռուսաստանից իջեցնի, բայց գալով յետ թրիփին ես կարծում եմ, որ կգործարկվի թրիփը մի քանի պատճառներով։ Նախ առաջին հերթին կարծում եմ տարածաշրջանային խաղացողների համար ընդհանուր առմամբ ինքը ձեռնտու պրոյեկտ է։ Այստեղ պարզապես ամբողջ խնդիրը նրանում է, որ եթե Ռուսաստանի համատեքստից կան, նրանք ցանկանում են իրենք անմիջապես վերահսկել եւ դրա մասին շարունակում են ցայսօր բարձրաձայնել։ Ինչ որտեղ տեղ անգամ մռմռալով, որ իրենց չհաջողվեց այնուամենայնիվ Զանգեզուրի միջանցքա, այսպես կոչված համատեքստում այդ պրոյեկտը իրականացնել անձամբ իրենց միջոցով։ Բացի դրանից, քանի որ հիմա եւ արևմուտք ասելով հավաքական արևմուտքը Միացյալ Նահանգները, Եվրոպական միությունը ավելի շատ փորձում են նաեւ այլընտրանքային ցամաքային տարբերակներ դիտարկել, քանի որ տեսան, որ Հորմուզի նեղուցի ճգնաժամի կոնտեքստով պայմանավորված ծովային ճանապարհները կարող են նաեւ վտանգված լինել, իրենք դիտարկում են ցամաքային մի քանի այլընտրանքային տարբերակներ, որոնք հնարավորություն կտան գոնե առնվազն խաթարումներ չունենալ։ Ամենաճգնաժամային նշած չէ թրիփի միջոցով ասիական երկրներից ռեսուրսներ տեղափոխել։ Այո, երկրորդը գալու է նաև Ասիան բացի արևմուտքից կենտրոնական Ասիան հենց այն խաղացողն է, որը նույնպես խիստ շահագրգռված է, որպեսզի այդ այլընտրանքային հնարավորությունը ստանա եւ անմիջապես այդ ճանապարհներով կարողանա հասանելիություն ստանալ, շրջանցելով Ռուսաստանը, որովհետեւ վերջին շրջանում ասիական կենտրոնական Ասիայի պետություններն էլ իրենց կախվածությունները Ռուսաստանից թույլատնելու ուղղությամբ հստակ քայլեր են անում։ Իրենք էլ սա դիտարկում են նաև հնարավորություն կախվածությունները իջեցնելու եւ այլընտրանքային ճանապարհներով իրենց ապրանքները եվրոպական շուկա հասցնելու կոնտեքստում։ Այնպես որ այս ամենը հաշվի առնելով ես կարծում եմ, որ TRIP-ի հետ խնդիր չենք ունենա։ Ինչ գալիս է նրան, թե արդյոք կհաջողվի պայմանավորվել Միացյալ Նահանգներին եւ Իրանին, այստեղ կարծում եմ, ինչպես ասում են wild card-ը, հա, անկանխատեսելի գործոնը Իսրայելն է։ Իսկ Իսրայելը հայտարարել է, որ իրենք չեն համակերպվելու այս պայմանավորվածության հետ, որովհետև իրենք ներգրավված չեն։ Այսօր 3 Լիբանանի ուղղությամբ, Լիբանանը ներգրավված է կոնկրետ այս հուշագրում, բայց իրենք Լիբանանի նկատմամբ իրենց ռմբակոծությունները եւ ոտնձգությունները շարունակում են։ Չեն դադարեցնում։ Այստեղ Իսրայելը, այո, ջանք է գործադրելու, որպեսզի հասնի նրան, որ առնվազն այդ պայմանավորվածությունը Միացյալ Նահանգների եւ Իրանի միջև տեղի չունենա։ Բայց այստեղ էլ փորձենք հասկանալ, թե ինչքանով սա Միացյալ Նահանգներին անհրաժեշտ կլինի, որովհետև այստեղ միայն հարցը նրա մասին չէ, որ նա սատարի աջակցություն հայտնի իր տարածաշրջանում իր ռազմական դաշնակցին, այստեղ պետք է հասկանալ, թե դա ինչ հնարավոր ազդեցություն կունենա արդեն համաշխարհային տնտեսության վրա։ Շնորհակալ եմ, պարոն Վարդանյան, տեսեք, էլի 60 օր հետո ինչ եմ կանխատես, դրա մասին կուզեի խոսել։ ԱՄՆ-ում երկար տարիներ երկու տեսակետներ են, հակադիր տեսակետներ են գերիշխել։ Մեկը մի տեսակետն է այն եղել, որ Իրանի նկատմամբ պետք է վարել ներգրավման քաղաքականություն, policy of engagement։ Իսկ մեկ այլ հակադիր տեսանկյունն այն եղել, որ Իրանին պետք է անկյուն մղելու քաղաքականություն վարել, հնարավոր մաքսիմալ առավելագույն ճնշման քաղաքականություն վարել։ Թրամփը սկզբնական շրջանում այդ բազաների, hardline-ների կարծես թե գծի մեջ էր, բայց վերջին ժամանակներս, վերջին շաբաթներս նույնիսկ նրա ռետորաբանությունը փոխվել է, այսօր էլ երեկել էլի շատ հետաքրքիր մտքեր էր ասում էր մենք 12 միլիարդ դոլար, այո, Իրանի ապասառեցված միջոցներից տալու ենք Իրանին, բայց մեր ապրանքներ իրենք պետք է մեզանից գյուղատնտեսական ապրանքներ գնեն, բժշկական սարքավորումներ, եւ բժշկական պարագաներ, որի կարիքը Իրանը շատ ունի։ Կարող է պարզվի նաեւ թրիփունքտի ներդրումներ օրինակ։ Այո, շատ բաներ։ Հիմա փորձում են ներգրավման քաղաքականություն Իրանին բերել իր դաշտ։ ԱՄՆ-ի դաշտ է փորձել այսպես անել։ Իհարկե իրենք նաև հակադիր տեսակետի շուրջ են մտածում, այնպես չեն անում, որ միանգամից Իրանը հզորանա այն աստիճանի, որ նորից սպառնալիք դառնա։ Փորձում են կամած քայլերով բերել իրենց դաշտ։ Կհաջողվի սա ԱՄՆ-ին թե ոչ դժվար է ասել, բայց մի բան ակնհայտ է, որ Թրամփի ռետորաբանությունը եւ գործողությունները փոխվել են եւ այն Թրամփը, որ մենք ունենք պատերազմի սկզբում իր ռազմատենչ հայտարարություններով, երբ որ ասում էր ամեն օր ասում էր ես ոչ մի բանի մասին չեմ ուզում խոսել, միայն կապիտուլյացիոն համաձայնագիրը, ուրիշ բանի մասին չեմ ուզում խոսել։ Հիմա մենք տեսնում ենք, որ երեք նույնիսկ նա խոսում էր հրաշալի մի երկրի մասին, որի անունն է Իրան, որը որ կսկսի ամերիկյան
ֆերմերներից գյուղատնտեսական ապրանքներ գնել։ Սա ցույց է տալի, որ Թրամփի մոտ էլ ինչ-որ բան փոխվել է եւ ամեն դեպքում Եվ դա փոխել է Իրանը, եթե անկեղծ։ Այո, Իրանը ցույց տվեց, որ իր հաշվով սխալ հաշվարկներ են կատարել։ Եվ սա բնականաբար ազդեցություն է ունենալու նաև ամերիկյան քաղաքականության վրա։ Հիմա ԱՄՆ-ի ամերիկյան քաղաքականության ճկունությունը գիտեք ինչու է շատ դուր գալու։ Իրենք այսպես մի կարծրացած մոտեցում չունեն։ Կոմպլեքսներ չունեն։ Տարբեր ձևեր փորձում են։ Այս ձևով եթե չստացվեց, մեկ ուրիշ ձևով կփորձենք։ Եվ ես կարծում եմ, որ ամեն դեպքում կփորձել Իրանի նկատմամբ ներգրավման քաղաքականություն վարել, փորձել իրենց բերել Իրանին բերել այդ դաշտ, ընդ որում իմիջիայլոս Ռուբիոն, որը որ մերձավորորյան շրջագայություն է սկսել այս երկրորեն, այդ նույն բանը ասաց նաև Էմիրատներում, ասաց, եթե Իրանը փոխի իր արտաքին քաղաքականությունը, նա կարող է նաև այդ 300 միլիարդ դոլարի հետ կապված հույսեր ունենալ, այդ ժամանակ մենք եւ մեր գործընկերները մերձավոր արևելքում կարող են մեծ ներդրումներ կատարել Իրանում։ Հիմա ԱՄՆ-ն փորձում է, այսպես ասեմ, ամփոփելով իմ մտքը, Իրանին բերել ռացիոնալության դաշտ եւ իր դաշտ եւ նոր ձևով, նոր կերպ հարաբերվել այդ երկրի հետ։ Շնորհակալ եմ։ Եթե կարամ մեկ նախադասություն խանգարեմ ներողություն խնդրում, հավելում են գործընկերոջս ասացի, պարզապես հիմա Միացյալ Նահանգներում նաև սկսել են ավելի հաճախակի հնչել կարծիքներ, որ եթե Իրանի տնտեսական վիճակը բարելավի, ապա դա Իրանի ժողովրդին ավելի բնականon կերպով կարող է դարձնել, այսպես ավելի հակված ռեժիմի փոփոխության ներսից։ Ի հակադրում նրա, թե ինչ էին մինչ այդ խոսում, որ պետք է ճնշել մաքսիմալ ճնշման քաղաքականություն, որտեղ ի վերջո վերջին Թրամփի հատկապես ընդունած սանկցիոն քաղաքականության համատեքստում Իրանում միջին խավի հատվածը բավականին շատ է տուժել գործազրկության կոնտեքստով պայմանավորված եւ այլն եւ այլն։ Եվ նրանք նշում են, որ հիմա թերևս արժե փոխել մոտեցումը եւ հնարավորություն տալ Իրանում Իրանի քաղաքացիներին ել ավելի լավացնելու, լավարկելու իրենց կյանքի ստանդարտները, ինչը հնարավորություն կտա արդեն ինչ որ ժամանակի ընթացքում բերել նրան, որպեսզի ներսից այդ փոփոխությունը լինի եւ Իրանը դառնա աշխարհիկ պետություն, որը շատ ավելի լավ գործընկեր կդառնա նաև Միացյալ Նահանգների համար։ Շնորհակալ եմ, պարոն Կարապետյան, ամփոփենք։ Դե հին քաղաքակրթությունը ոչնչացումով սպառնացող Թրամփի վարքագիծն ու խոսույթը փոխվել է առնվազն դա նկատելի է, ռազմատենչ ու ագրեսիվ հռետորաբանությունը եւս փոխվել է, բայց գալիս եմ այն համոզմանը, որ կասկածից վեր է, որ 60 օրվա ընթացքում գեթ 1 հրտիր չի գնա Իրանի ուղղությամբ կամ հակառակը։ Դա օրինակ ես չեմ պատկերացնում, որովհետև այստեղ մենակ իրենցից կախված չի, որովհետև տարածաշրջանում, այլ եմ ասում, Իսրայելը տորպեդարելու հավանականություն ունենալու եւ դա օգտագործելու է։ Ասել է միայնակ կգործի ամեն գնով փորձելով միջամտել միջուկային զենք։ Նու իրանք այդպես են միշտ ձևակերպումը տալիս։ Ինչ վերաբերում է նաև տարածաշրջանի մեկ այլ հատվածին, տեսեք, Պարսից ծոցի ավազանի երկրները, հատկապես հիշում եք Միացյալ Նահանգների եւ մասնավորապես Թրամփի վարքագիծը Սաուդյան Արաբիայի ղեկավարի նկատմամբ եւ այդտեղ որոշակի նաև ճգնաժամ եղավ երկկողմ հարաբերություններում։ Այս պահից սկսած կարելի է ասել, որ այդ երկրներն էլ որքան էլ որ Միացյալ Նահանգների յենտակառուցվածքները այդ երկրներում են տեղակայված ռազմական, իրենք մաքսիմալ ձեռբազատում են իրենց հակաիրանական գործողություններից եւ հակաիրանական կոալիցիայից։ Սա լավ փաստ է։ Սա նաև խոսում է նրա մասին, որ տարածաշրջանի երկրները հասկանում են, որ կենսական շահերից է բխում պատերազմի օր առաջ դադարեցումը եւ ճնշում գործադրելը մաքսիմալ գործիքակազմերով, հատկապես դիվանագիտական, որ Միացյալ Նահանգները գան հայտարարի ընդհանուր խաղաղության համատեքստում։ Հետևաբար պետք է հասկանանք ինչ տեղի կունենա եւ ինչպիսի կուլմինացիա կլինի Լիբանանում, որտեղ ուղիղ կապով ես տեսնում եմ այնտեղ, եւ ինչ տեղի կունենա Օրմուզում։ Թոթափված այդ լարվածությունը կարծես մենք տեսնում ենք, բայց այն որ պատերազմի հավանականությունը եւս կա, դա էլ չի բացառվում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, հարգելի հեռուստադիտողներ, Ֆակտոր TV-ում քննարկում ենք Իրանի եւ Միացյալ Նահանգների հարաբերությունները, պատերազմական էսկալացիոն, թե
Բանակցային փուլ ենք ունենալու պայմանական 60 օր անց Factor TV-ում այս քննարկմանը մասնակցում էին Դավիթ Կարապետյանը, միջազգայնագետ, Գեորգի Միրզաբեկյանը, արևելագետ Civilnet-ի տարածաշրջանային հարցերի փորձագետ, Էլեն Հոխիկյանը, կանայք եւ գլոբալ անվտանգային ճարտարապետությունը մտակենտրոնի ասոցիացված փորձագետ, Աննա Դավթյանը, քաղաքակրթական մշակութային հետազոտությունների կենտրոնի վերլուծաբան Իրանագետ եւ Արմեն Վարդանյանը, Իրանագետ, շնորհակալ եմ Factor TV գալու եւ այս քննարկման համար, շնորհակալություն նաեւ ձեզ հետեւելու համար, հաջողություն։